Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ, եթերում է հանրային ձայն հաղորդաշարը, այսօր իսել չենք ուղել, այսօր հունվարի 8-ն է, այս տարվա երկրորդ հաղորդումը եւ ձեզ հետ նորից Վարդան Ղուկասյանն է իր տաղավարով, իր մշտական անդամներով, այդ մարդկանցով, որոնք որ գործի բերումով, պաշտոնի բերումով կյանքի բերումով Հայաստանի Հանրապետության անվտանգության, արտաքին անվտանգության, օրենքի եւ մնացած բոլոր երաշխավորներն են։ Ինչևից է մեր մշտական անդամներն արդեն այստեղ են։ Պարոն Աբազյան, Անդոն, Սասուն Խաչատրյան, Աննա Վարդապետյան, նորից գտնվում է մեզ հետ միասին այստեղ։ Հաճելի մարդ կամ նույնիսկ տհաճ մարդ, բոլոր հարցում են ով է տհաճ մարդ, ով է տհաճ մարդը, նորից կրկնվեմ, որ տհաճ մարդը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալն է։ Վայ Ղազարյան, Էկենստերան, Արգիշ Քարամյան եւ Ազատ Երևան քաղաքի դատախազ մի կողմից ես ճիշտ ասեցի, էլի։ Երևան քաղաքի քննչականի պետը եւ իհարկե Արգիշ Քարամյանը։ Ես այսօր որոշել եմ ձեզ քֆուր չտալ, կասեմ ինչի։ Ներս հրավիրենք այսօրվա մեր հյուրերին, եւ իհարկե մեզ հետ է Ռուզիկը, Քրիստիկն ուր աղջի։ Իմ այլ էտ յազգսե ուշանալ։ Մետյանիշ չի, այսքան ժամանակ Քրիստիկը չի ուշացե, դու ուշացել ես այդ պշնվանքի հետևանքով։ Բա ուր է, հալը մեզ զանգ ես աղջիկ ջան, ուր ես։ Ժողովը սկսվել է։ Լավ, բան արա, ներս հրավիրենք այսօրվա ժողովրդին, հյուրերին նոր։ Так, ներս ենք հրավիրում։ Ներս ենք հրավիրում։ Առողջապահության նախարար Սևուկ Ուլիկ մնացած արդեն ժողովրդանգիր գիտի, անցեք նստեք տիկին։ Ազգային ժողովի նախագահի խորհրդական Ահարոն Ներսիսյան։ ԿԳԲ ստեղամ։ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյան, անցի վարակ։ Ինչպես նաև քաղաքացի Ստեփան Գոմցյան։ Ստեփան Գոմցյանը նստում է Սիսիի կողը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ եւ Հայաստանի Հանրապետության նախագահներ։ Վարչապետ անցի կեպին հանի ծածկի տակ սենյակում գլխակով չեն նստում, պարոն Փաշինյան։ Ես չգիտեմ ով է ընկեր Նիկոլ Փաշինյանի պրոտոկոլի պետը, բայց անկախ պրոտոկոլի պետ լինելուց չափահաս տղամարդը, ով եկե հասել է վարչապետի պաշտոնին, պիտի հասկանա, որ ծածկի տակ, այսինքն փակ տարածությունում գլխակով չեն ֆրֆռում։ Մենք հեսա կանադառնանք այդ թեմային։ Անգամ ես խորհուրդ կտամ ընկեր Նիկոլ, եթե չես նայե, այնտեղ կա շատ լավ ֆիլմ Собачье сердце, գրել է Բուլգակովը։ Собачье сердце ֆիլմը ամբողջովին շանսիրտը, ամբողջովին համապատասխանում է այսօրվա Հայաստանի Հանրապետության նախարարներ, կառավարություն, նույն բանն է, այն սովետական հեղափոխության սկզբի ժամանակները, որ ինչ շարիկով քթում, բերում դնում էին մի հատ պաշտոնի, հիմա նույնը կոմոտ է։ Եվ անգամ այդ ֆիլմի մեջ կա հատված, որտեղ բան պրոֆեսորը դիտողություն է անում տան ժեկի, այսպես ասած, ուպրավդոմը, որ գալի մտնում է պրոֆեսորի տուն ու ասում է, որ դուք ապրում եք 7 սենյակ, մենք որոշել ենք 7 սենյակը շինել 5։ Եվ շատ գեղեցիկ դիտողություն արում, ասում է, փակ բանի տակ գլխակները հանեք։ Вы кто, ասում է, вы мужчина или женщина? Են մեկին ասում է, я женщина, ասում է, тогда вы можете оставаться в головном уборе։ Գոնե այտենց բաներ մեկ-մեկ նայի ինքնակրթմամբ զբաղվի, բոզի տղա։ Կոմոդ լավ ստացվում է
միտինգ կառավարել, մարդկանց ուղեղը լվալ, բայց էլ չի ստացվում, որովհետև կամ ես։ Բայց առհասարակ այդ գլխակով, մլխակով, մենք անդառնանք այսօր քո հետ ուշում թեմային, բայց մի հատ այդ ֆիլմը նայի, կակրաս քո մասին, բայց այնտեղ ես քեզ կտայի Շարիկովի կերպարը, այ բանը պրոֆեսորը ես եմ։ Անցնենք առաջ, նոր նորքի թաղապետը, անցնիներս, Մովսիսյան Գառնիկ, կազինո Աստորիա, Ծաղկաձոր, Լիլիթ Մոշ, ՍՊԸ, սեփականատեր Գալուստ Թադևոսյան, ինչպես նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյան, Տաշիր Պիցցան, Տաշիր Պիցցայի գեներալնի դիրեկտոր Վաղինակ Ղազարյան, ինչպես նաև Տաշիր Սամմո, Գագիկ Խաչատրյան, նախկին պետական եկամուտներ, ֆինանսներ եւ այլն մինիստրը, Գագիկ Խաչատրյանի սայլակը թողում եք դրսում, ոտով անցի վերենգի, արտիստ, Так, MVD-ն ստեղան, ամենայն դեպս թող գա Կամիլ Բերետների հրամանատար Ջոմարձյան Հայկազը, Մկրչյան Գևորգ, Վարդազարյան Արթուր, սրանք թողկաններ, դուք նստում եք Արգիշտի կողքը, Golden Palace, նախկին Golden Palace, հիմա 88, ոչ եմ, Ծաղկաձորի հյուրանոցի սեփականատեր, իբրթե սեփականատեր Նարեկ Նալբանդյան, անցի, խոտ, ստեղ են ասել, վսյա սիմյա в сборе, մնացած են կարադառնանք, ումը որ չեմ նշել, իրանց ներկայացուցիչներ, ասիկն պատկան մարմինների ղեկավարները մեզ հետ են, սկսենք ասնենք բողոքներով, մինչև անցնենք բուն թեմային, Քրիստիկն ուշանում է, ընչի է ուշանում, ճշտի, նիրոպ է, Քրիստիկն ուշանում է, ասենց բան չեր եղել, մեր հետարքրվի տես կարող է մի բան եղել այդ աղջկան, զանգենք մեր քաղաքացուն, Արարատի քաղաքապետ Մարսպետ, դրանց էլ ասատուներ զգան, մոռացել էինք, ագրաս թեման վերաբերվում է իրանց, Էմար, տես կնգա հեռախոսը թարսղա, նոր, Ալո, բարև ձեզ տիկին նորից, բարև ձեզ, Բարև ձեզ, պարոն Ղուկասյան ջան, Աստված ձեզ պարապար, ես շնորհավորում եմ ձեր ամանորը, ես սուրբ ծնունդը ցավդ տանեմ։ Ձեր անունը ոնց էր տիկին ջան։ Ես ներկայանում եմ, Հրանուշ Մանուկի Հարությունյան։ Ահա, տիկին Հրանուշ, դուք ուղիղ եթերում եք, ես էլ շնորհավորում եմ ձեր ամանոր, ծնունդ, զատիկ, չգիտեմ ինչ կա այդտեղ, ամենակարևորը ցանկանալով ձեզ առողջություն։ Մենք մի քանի եթերա փորձում ենք կապնվել ձեր հետ, բայց ձեր հեռախոսը խնդիր է տալի։ Ինչու՞ է կայանում ձեր բողոքը, ինչի մասին եք դուք ուզում խոսել ուղիղ եթերով։ Ես լսում եմ ձեզ։ Ահա, շնորհակալ եմ, պարոն Ղուկասյան ջան։ Ուրեմն իմ խնդիրը ես ձեզ ասեմ, մեր Արարատ քաղաքում
Չագերտավոր ղեկավարները աշխատատեղ ստեղծելու փոխարեն աշխատանքից ազատում են կոմունալ ծառայության աշխատողներին, որից մեկն էլ ինձ են ազատել աշխատանքից Ղուկասյան ջան, իմ իրավունքները պաշտպանելու համար։ Եթե կարելի է ներկայացնեմ այդ իրավունքները որոնք են։ Մի րոպե ես մի հատ հարց տամ ձեզ։ Դուք աշխատում եք Արարատ քաղաքում, Արարատ քաղաքի կոմունալում որպես մաքրուհի։ Այո, որպես մաքրուհի, մաքրել են, իմի չեմ աշխատում, դե սեպտեմբերի 29-ից ինձ ազատել են աշխատանքից, մի րոպե, ես մի քանի բան եմ ուզում պարզեմ, դուք այսինքն մաքրու եք եղել Արարատ քաղաքի փողոցներն եք մաքրել, ինձ հետաքրքիր է, քանի մաքրուհի կա կամ մաքրող ձեր կոմունալում, մինչև կրճատումները, քանի հոգի եք եղել։ Հիմի ասեմ ձեզ։ Մենք ունենք 30 հավաքարարի հաստիկ, Պարոն ջան։ 30 հավաքարարի փոխարեն, այս ժամանակ երբ որ աշխատում էի, ես էլ հետները Ղուկասյան ջան, 18 գործող աշխատող ենք եղել։ Այսինքն 12 հոգի պակաս ա եղել։ 12 հավաքարար պակաս ա եղել։ Ահա։ Հիմա այս 18-ից էլ են մարդ կրճատել։ Հիմ այդ 18-ից Ղուկասյան ջան, եթե այս իմ պատմությունը չլիներ, իրենց որոշումը կա, որ պետք է ամբողջ Արարատ քաղաքում պահեն 8 հավաքարար։ Իսկ այն մնացած հավելյալ տարածքները, ինչպես միշտ մեզի տարել են աշխատել են, չեն վճարել։ Այդ գումարը գնացել է իրանց գրպանները։ Մի րոպե, Տիկին ջան, ով է Արարատի քաղաքապետը։ Արարատի քաղաքապետը Ասլան Ավետիսյան, հող քաղաքապետը Արսեն Հակոբյան, որը իրեն որդու շահերն է պաշտպանել, Ասլան Հակոբյանը նույնպես ես դիմել եմ Ղուկասյան ջան, բոլոր վերակառույց մարմիններին հենց ամսի 26-ին դիմել եմ դատախազին, մինչև առայժմ ոչ մի պատասխան չեն ստացել։ 8 հավաքարար։ Մի րոպե, ներողություն, 8 հավաքարար մի ամբողջ քաղաքի համար։ Այո, իրենց որոշումը այդպես է։ Իսկ ինչքան է ստանում մի հավաքարարը, մի րոպե Տիկին, ձեր աշխատավարձ ինչքան է։ 85,000։ 85,000 դրամ։ Իսկ 85,000 դրամի հետ մեկտեղ դուք օրվա մեջ քանի ժամ եք աշխատում։ Նայած ինչ որ էր, ասենք պատահել է 3 ժամ, պատահել է 4 ժամ, բայց դրա փոխարեն մեզի աշխատել են շաբաթ օրը, որ մենք 8 ժամ չենք աշխատում, եւ գիշերային ժամավարձ չեն տվել մեզի, տոնորերին աշխատել են չեն վճարել, այդ ավելների համար, մեզ ընդամենը Ղուկասյան ջան, տվել են 4 հատանվորակ ավել, մեկ շաբաթվա համար, հիմա այս բոլորի համար, որ ես իմ իրավունքները պաշտպանել եմ, իհարկե ոչ առաջինն եմ եղել, ոչ վերջինը, որ ինձ գործից ազատել են, պարոն Ղուկասյան, ազատել են 2 տղամարդի, 2 կնոջ, որից մեկն էլ ես եմ եղել, իսկ այն մնացած հավաքարարները, պարոն Ղուկասյան, ոնց որ ասած դուքները չի հերիքում, էլի։ Իսկ հիմա քանի հավաքարար ունի Արարատ քաղաքը։ Արարատ քաղաքը ներկա մոմենտում ունի 18 գործող հավաքարար, իսկ այն մնացածը 12-ը իրենք փող են աշխատում են 12-ը, տանում են մաքրել են տալի, Ղուկասյան ջան, այդ փողը դնում են իրենց գրպանը։ Իսկ դուք ասեցիք ում եք դիմել։ Ես ասեմ ձեզի, առաջներս դիմել եմ Ասլան Ավետիսյանին, համայնքապետին, Ասլան Ավետիսյանին։ Հետո։ Ասլան Ավետիսյանը ոչինչ չձեռնարկեց։ Ես պիվատ դիմեցի լրագրողին։ Լրագրողը եկել է, ես եթեր ունեմ։ Լրագրողի եթերում ես տեսանյութ ունեմ։ Ես ուրեմն լրագրողը որ եկա, պարոն Ղուկասյան, ինձնից հարցազրույց վերջից հետո գնացի։ Ես ուզում իմանամ դուք ավելի բարձր մարմիններ, չգիտեմ, դատախազություն, Հայաստանի Հանրապետության վարչապետ, արարատցիների սիրելի Նիկոլ Փաշինյանին դիմել եք։ Դիմել եմ։ Եվ պատասխան ուղարկել է ինքը հաղորդագրություն ուղարկել Նիկոլ Փաշինյանը իր հեռախոսի վրա, որ ուղարկել է մարզպետի վրա պատասխանը, բայց մինչև այսօր մարզպետը ոչ մի պատասխան չի տվել։
Պարոն Ղուկասյան։ Մի րոպե Տիկին ջան, նորից հասկանամ։ Դուք գրավոր դիմում ուղարկել եք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմ։ Աշխատակազմը ձեզ SMS-ով տեղյակապահել, որ ձեր դիմումը հետ է ուղարկվել Արարատի մարզպետին։ Իսկ կարող եք ասել, երբ է Նիկոլ Փաշինյանի ապարատը ձեզ ուղարկել այդ SMS-ը։ Ամիս ամսաթիվը երբ է եղել։ Մի քանի ընդամենը մեկ շաբաթ առաջ։ Մեկ շաբաթ առաջ։ Այսինքն անցել է 7 օր։ 7 օրվա մեջ ինչ որ մի այլ պատասխան դուք ստացել եք մարզպետարանից, քաղաքապետարանից։ Ոչ մի պատասխան, դե գիտեք ոնց պարոն Ղուկասյան, իրենք շատ առիթ են զգում։ Լավ են անում։ Ես եթե ունեմ Չէ, այստեղ հարցը գիտեք Տիկին ջան, ինչու՞ է կայանում, գիտեք խեն առյուծը զգում, որովհետև դուք արարացիներդ Նիկոլ Փաշինյանի ամենահավատարիմ հետևորդներն եք։ Եվ ընտրությունից ընտրություն ամեն անգամ խաբվելով, բռնաբարվելով, քցվելով, չգիտեմ, կողոպտվելով, արհամարվելով, դուք նորից գնում ու բորում եք Նիկոլ, ասելով ընտրում եք Նիկոլին։ Դրա համար այդ մարդիկ արխային են։ Հիմա ուզում հասկանամ, ինչի վրա եք դուք զարմացած, դուք ում եք ընտրել մեկը։ Ես ինձ ձեզ ասեմ անկեղծորեն, ես իմ տարիքով հանդերձ, ես 68 տարեկան եմ Ղուկասյան ջան, իմ տարիքով հանդերձ ամոթ կլինի ինձ, եթե ես հանգած սուտ խոսեմ, ձեզ խախտեմ, ես ընտրության չեմ մասնակցել, այն ժամանակ որ քայլեր էր անում Նիկոլ Փաշինյանը, հետո որ առաջին անգամ ինքը պետք է ընտրվեր վարչապետ, ես չեմ մասնակցել ընտրություններին։ Իսկ երկրորդ անգամ էլի չեք մասնակցել։ Չէ, բոլորովին չեմ մասնակցի, ես անգամ չեմ մասնակցի այդ քաղաքապետի ընտրություններին, որտեղ ես չեմ հավատացել։ Չես հավատացել։ Չեմ հավատացել եւ չեմ մասնակցել։ Ահա, ես հիմա ուզում եմ ձեզ տամ իմ վերջին հարցը, ինչ եք ուզում, այսինքն ինչպես կդիմեք կամ ոնց կդիմեք, ինչ եք ուզում ասել Նիկոլ Փաշինյանին, հիմա ենք այստեղ նստած, ձեզ լսում եմ, ասեք։ Նիկոլ Փաշինյանի ես ոչինչ չունեմ պահելու, որտեղ հանձնում եք Ղուկասյան ջան, որտեղ ինքը ղեկավար կոչվելու իրավունք չունի։ Իր նշանակած ղեկավարները այսպիսի ղեկավարներ ես միայն պարոն Ղուկասյան անկեղծորեն եմ ասում, ես սպասում եմ անհամբեր արտահերթ ընտրություններին եւ սպասում եմ ձեր տեխնատությունը դնելու, որտեղ դուք յուրահատուկ ղեկավար եք։ Եթե դուք ընտրվեք Պարոն Ղուկասյան, ես 100% համոզված եմ, որ մեր Հայաստանի ժողովուրդը լավ կապրեն։ Ժողովրդի մեծ մասը լավ կապրի, իսկ մյուս մասը ոչմ կուղևորվի գուլագ։ Դա ես խոստանում եմ, դուք տարիքով կին եք, անպայման լսել եք գուլագ բառը։ Ես մի հատ հարց եմ ուզում տամ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան, 85,000 դրամ ստանում է հավաքարարը։ Սա որքանով է նորմալ աշխատավարձ, փորձում եմ կիրթելնել հավաքարարի համար։ Գումարած դրան, որ կա 30 հավաքարարի հաստիկ, բայց չգիտես խի աշխատում է 18-ը ու ընկեր քաղաքապետ բոզի տղեր, չկարածա զսպեի ինձ։ Թե լավ եք անում։ Հա։ Շատ լավ եք անում։ Ես եմ բացազգում Ղուկասյան ջան։ Ախր ես էմոցիոնալ մարդ եմ, դրա համար էլի ուզում եի կուլտուրական բանը կողմը բան պահեի։ Ասլան Ավետիսյանը էլ մարդ չի քթե, ընկել է 65 տարեկան, 60 անց, ոչմ ժողովրդի հետևից կանած, գործից ազատում է, ես եթե եմ ուզում հասկանամ, լավ, դուք ինչ որ մի բանի կարմիր գիծ գոյություն ունի ԿՊ-ի համար, որ ասեն սա տարիքով է մարդ, այն էլ հավաքարար, ինչ եք ուզում հավաքարարից։ Թույթայա փողոցը մակրի, բայց 85,000 դրամ, մեծ ուզում եմ հարց տամ, Աննա Բոլեինը, մի րոպե ներողություն տիկին, կամ ինչ էր, ես Ասլան Ավետիսյանի կնիգը, Ագարկա կնիգը, էլի կվորտվի, 85,000 դրամով, Կեթա հավաքարարություն անի, 85,000 դրամով ձունձը մեռնոցով, կոմունալ եւ այս մարդիկ ոնց են ապրելու, լավ։ Հիմի Ղուկասյան ջան, ներողություն եմ խնդրում, ուրեմն ես բարի ասում բացի այդ լրագրողի եթերի, ես հրավիրել եմ Ալինա Մաղսուդյանին, ինքն էլ է եթեր վերցրել ինձանից, հարցազրույց վերցրել, որ բոլոր ժողովուրդը այդ կնոջը հարգում են, պարոն Ղուկասյան, ինչպես դες։ Հիմա դուք ուզում եք վերականգնվել այդ աշխատանքին, ես ոնց հասկանում եմ։ Պարոն Ղուկասյան,
Ղուկասյան ջան, այո, ջինի գիտեք որ ես նորից եմ կրկնում 68 տարեկան եմ, ցավը տանեմ։ Ու ես տանում եմ 66920 դրամ փոշակ, Ղուկասյան ջան։ Դե հիմի ձմեռա, ես ինչ անեմ, պարավոտ չմիացեմ սավեր սարքել, ես այդ փոշակով կարամ ապրել, ցավը տանեմ։ Չէ։ Ու ես բոլոր դիմել եմ բոլոր պետական կառույցներին։ Ասեք, հա։ Դիմել եմ բոլոր պետական կառույցներին, ոչ մի արձագանք։ Հիմի ես նոր չեմ կրկնում, դիմել եմ դատախազին ամսի 26-ին ես նամակը տվել եմ փոստայով ուղարկել եմ, ոչ մի պատասխան, մի խոսքով պարոն Ղուկասյան, սկսված Երևանից ցավը տանեն, վերջացած բոլոր տեղերից, պետք է մենք ձեր հետ միասին կատարենք ավլեն, թափեն փոշի։ Եվ ես խնդրում եմ ձեզ, շատ եմ խնդրում, իմ համար դատախազեք, դատավորեք, ինչ որայեք դուք եք, պարոն Ղուկասյան։ Շնորհակալություն, բայց էլ ես չեմ։ Մենք ձեր հարցի հետ կապված կփորձենք երեքշաբթի օրը, եթե եղավ խոսում է Երևանը, նաև երեքշաբթի օրը կապնվել Արարատի մարզպետարան հասկանալու համար ինչ պատասխան է տալիս պարոն մարզպետը Նիկոլ Փաշինյանի կողմից յանուղված նամակին։ Եղավ տիկին, շնորհակալություն, կփորձենք հետո։ Ներողություն մի բան էլ ասեմ։ Ներողություն, պարոն Ղուկասյան ջան։ Սրանք շատ արնախում ղեկավարներ են։ Ուրեմն լրագրողի եթերի ժամանակ իմ վրա զրպարտություն արել Արսեն Հակոբյանը, իբր ես որ աշխատել եմ, իբր իմ աշխատանքի ժամին իմ մոտ իբր դանակ ա եղել իրեն գործոսպանելու համար, բայց այդ ընթացքում մենք նորմալ ենք եղել։ Դուք գիշերով փողոց եք մաքրում, միայնակին, դանակ էլ կարա ըլնի, բեյսբոլնի բիտա էլ կարա ըլնի, կամ ձեր մոտ եղած դանակը, ում որը պիտի մցնեիք դուք, այդ բոզի տղու։ Դե վсё, եղավ, շնորհակալություն ձեզ, հաջողություն։ Այս կնոջ խնդրի հետ կապված բանը Երևանն է խոսում, այս երկուշաբթի է, չէ՞, հա, երևի վաղը ես կայտարեմ ես այդ օրվա մեջ, ծրագրով մենք կփորձենք նաև կապնվել Արարատի մարզպետին հարցնելու համար, քո Նիկոլը քեզ նամակ աղրգե, ինչ հարիր, տղա ջան։ Մյուս բողոքը վերաբերվում է Վահե Ղազարյանին եւ քննչական կոմիտեին աբսուրդի ժանրից։ Ես այս բան չեմ լսել իմ օպերատիվ համակարգում աշխատելու տարիներին ու համոզված եմ շատ-շատերը չեն լսել, եկեք միասին լսենք խայտարակությունը։ Միացավ ոստոցի։ Քաղաքապետ մարդ ընկել է հավաքարարի խելքին, 68 տարեկան կնիկ է, սրանց բոզի տղա մակարդակը դու լենայի։ Ալո, մխիթար դուք եք։ Այո։ Ալո, բարև ձեզ։ Վարդան Ղուկասյան, հանրային ձայն, դուք ուղիղ եթերում եք, ինձ տեղեկացել են, որ դուք ուզում եք խոսել ուղիղ եթերով, կապված ձեր հետ տեղի ունեցած միջադեպի վրով։ Ուրեմն, պարոն Ղուկասյան, նախ խնդալու դեպք է մտ կատարվել։ Ուրեմն իմ մեքենան գտնվում է Տավուշմադի Ջևանի ոստիկանության պահպանման տարածքում։ Ժողովրդական լեզվով ասած պլաշատկեն։ Ժողովրդական լեզվով ասած պլաշատկեն։ Ուրեմն ոնց է եղել, դեկտեմբերի 7-ին Գայ Պողոտայում ինձ կանգնած են պարեկները, դու գանում են, որ ես հրեմ չեմ գցել, ասում համաձայնում եմ, լավ, չեմ գցել, մարդիկ դու գնում են, ես վստահում եմ պարեկների կրթվածությանը, որ մարդիկ պարեք են, ես պետք է լինեն, բայց εγώ սխալվում եմ, հետո եմ սխալվում։ Մարդիկ ինձ արտադրագրություն են կազմում, արտադրության մեջ փաստորեն չեմ կարդում, իմ սխալն է, իմ մեղավորությունը չեմ կարդում, դեռ նշվածանում, որ ես արդեն իմ վարչական իրավունքը կասեցված է, հենց այդ պահին, այդ արտադրագրությունից հետո արդեն կասեցվում է։ Ես իրավունք չեմ ունենում վարելու ավտոմեքենա։ Հետո պարեկները ինձ բարի ճանապարհ մաղթում, եթե չեմ կարդում, ես քշում եմ իմ մեքենան մինչև սուն թվականի դեկտեմբերի 21-ը։ Երևան քշում եմ Իջևանից գալուց, Իջևանից դուրս չեկած ինձ պայթ է, կանացում են ասում են դե վարչականը կասեցված, ասում են ոնց ասում են մարդիկ ցույց են տալի, ասում են ես
ակտի վերաբերյալ կասեցված, ասում է բարի, նո մեքենա տեղափոխվում, որ պլանշատ կա։ Արտոնեգրությունա կա։ Մի քիչ կարճ կապեք, հետո Հա, ասում եմ, իսկ հնարավոր է որ մարդ բերեն վարչական իրավունքով, որ տահանձեկան ասեն ոչ։ Մեքենաց մնում է իրաց մոտ, հետո այսօր զանգում են, երեկոյան ժամը 7:30-ի մոտել եմ, այստեղ զանգում է, ասում է իմ անունը Մխոյա, իմ անունից։ Նո, զանգում ասում ասպեջան, քո ավտոն իմ մոտ է, ասում հա, տանում եմ իմ գարաժը կանգնացնեմ։ Ասում ո՞նց է տան գարաժ կանգնացնես, իմ ավտոն պլաշատկում է։ Ասում եմ, հա, գնացել եմ իմ ավտոն վերցել եմ, քո ավտոն էլ եմ տվել ինձ, վերցի տարել եմ։ Իմ ավտոն վերցում մարդը տանում է։ Ես զանգում եմ 102։ Ասում բարը ձեզ, ներկայանում եմ, ասում ես մարդը, ասում իմ մեքենան տուգանային հրապարակում է։ Բայց հիմա ուրիշ քաղաքացի իմ ավտոն վերցել է, Իջևան քաղաքում պատտվում է իմ ավտոյով։ Ադն վերցում են, ասում են լավ։ Այսինքն մի րոպե ձեր մեքենան ձեզ վերադարձնելու բան փոխարեն տվել են լրիվ ուրիշ մարդու։ Ես չեմ գնացել, պարոն Ղուկասյան, իմ ավտոն տվել են մի հատ ուրիշ մարդու իմ անունից, այդ մարդուն, պետք է տան ուրիշ ավտո իմ ավտոն հետո տվել են ասել են բիրիկով տար։ Ու քանի օր է ձեր մեքենան եղել ուրիշի մոտ։ Քանի օր է ձեր մեքենան եղել ուրիշի մոտ։ Ձեր գույքը քանի օր է եղել ուրիշի մոտ։ Ով է քնիչն, ով է քնիչին դուք հարցրել եք ընկեր քնիչի մեքենան ուրիշի քեզ տվե։ Ուրեմն ես զանգ արել եմ, պարոն Ղուկասյան, այդ վերցնող անձն այն զանգ է։ Ես հետո զանգում եմ քնիչ ասում է, բան չի եղել, հետո քնիչին ասում է, սխալմունք ա եղել, իմ մեղավորությունն ա եղել, դե ոչ ինչ հիմա ինչ այլ, ասուտ արդեն բերել են։ Հետո այդտեղ որ զանգում է քնիչը, վախած, մայչան է տրեն զանգում է, ասում է հանակ եմ արել, հետո տախպետ է հիմա ոչինչ, ավտոտ հանակ ենք արել, ավտոտ ես չեմ էլ տեսել։ Դուք ձեր մեքենան որտեղից եք ստացել, մի րոպե, դուք ձեր մեքենան որտեղից եք ստացել, պլաշատկից, բայց չեք գնացել ձեր ավտոյի հետևից։ Դեռ չեմ ստացել։ Բախի չեք գնում։ Ես դեռ չեմ ստացել։ Իմ մեքենան Իջևանում է, ես Երիկնաձորում եմ։ Ես չեմ ստացել մեքենան։ Ինձ մեկը զանգում ասում է, ես պասպորտ վերցել տարել եմ։ Արի ավտոդ վերց։ Ձեր քննիչը ով է։ Հարությունյան, ես հետա ազգանը կասեմ։ Դե ասեցիք, Հարությունյան։ Հա։ Հարությունյան Վահան, թե չեմ սխալվում։ Հարությունյան Վահան, Բերդի քնիչներից է, իսկ ձեր անուն ազգանունն ինչ է։ Իջևան քաղաքի։ Ձեր անուն ազգանունն ինչ է։ Երախսո համար ձեզ փոխանցեմ։ Չէ, շնորհակալություն, ձեր անուն ազգանունը ո՞նց է։ Ղազարյան Մխիթար։ Ուրեմն ես հուսամ, որ Իջևանի դատախազությունը մեզ լսում է, որ քաղաքացու գույքը վեկալ է տվել են, ես իմ չգիտեմ, մի այլ քաղաքացու։ Հիմա այնի վեկալ է գնացել է մարդակցի ավտոյի տակ, նարկոտիկա տեղափոխել, չգիտեմ, բոզիա գնացել, թե գյոթիա գնացել, Աստված գիտի։ Հանակ են արել։ Ո՞նց հանակ են արել։ Ու հետո մերժեցին, ասեն դες բան չի եղել։ Լավ, ես հորդորում եմ ձեզ գնացեք ձեր մեքենայի հետևից մի հատ ուշադիր զննեք ձեր մեքենան ու անպայման ոստիկանություն հաղորդում տվեք, որ ձեր մեքենան մի ժամ ձեր մոտ չի եղել, ում մոտ է եղել չգիտեք, այսօր այս ժամը ֆիքսեք, որ հանգարչացնի մի 5 օր, 7 օր, ձեզ բռեն ասեն գիտեք ինչ, այսօր այս ժամին ձեր մեքենան ֆիքսվել է, այս ինչին ավտոյի տակ են գցե, կամերան չխկսրել է, դու գնեմ դատվում ես։ Դրա վերաբերյալ թող լինի համապատասխան արձանագրություն։ Վայ Ղազարյան եւ մյուսներ, խնդրեմ ձեր ոստիկանության մակարդակը։ Տուպիզմ։ Նրա ավտոն վեկալ են տան նրան, ենի տանի քշի, հետո ասեն դու ես մարդ գցե։ Իմիջիալոց էս բալային համակարգի հետ կապված, որը որ աբսուրդ է։ 9 բալ հավաքվեց, մարդուն զրկել վարորդական այդ իրավունքից։ Ես գտնում եմ, որ բալային համակարգը միանշանակ պիտի հանվի։ Մի րոպե մենք ստեղ ունենք հրատապ զանգ, շատ կարճ, ես մի հատ տեսնեմ ինչի մասին է խոսքը։ Ալո, բարև ձեզ, ասեք, հա։
Ներողություն, վերադարձանք։ Ես հետի չեմ կարում հասկանամ, ինձ ձև են վեկալ է տվե, ես ուսով եմ ընգեր դատախազությունը հարց կտա քնիչ Հարությունյան Վահանին, իսկ ինչ վերաբերվում է բանին, բալային համակարգին, մենք բալային համակարգին, ես ավելի շուտ բալային համակարգին կատեգորիկ դեմ եմ և գտնում եմ, որ բալային համակարգը պիտի վերանա վարորդների հետ կապված, հասկացանք դուրս տուգանք հերիքա, մի հատ էլ զրկե ուրիշ հարց, խմած, հարբած, երկրորդ անգամ կամ առաջին անգամ նստի ռուլին, կամի լուծ, տեղին լուծ, ծխի, գմպծնի, անցնի, վեկալես զրկես վարորդական իրավունքից, բայց 1 գիծ, 2 գիծ, 4 գիծ, մի հատ էլ սենց ծոտ ու զրկում ես վարորդական իրավունքից, չեմ հասկանում։ Ստեղ ինձ պիտի բան գրեին, այդ Golden Palace-ի հետ կապված։ Ուրեմն, ուրա, Golden Palace, Palace-ա, նախկին Golden Palace, հիմա կոչվում է 88, որը գտնվում է Ծաղկաձորում։ Հիշեցնեմ, որ այս օբյեկտը, այդ 88-ը, դուք հիշում եք, պետությունը վեկալավ, արգրավեց, տվեց ուրիշին, մի հատ ինչ-որ Նարեկ Նալբանդյան կա, Նիկոլ Փաշինյանի սրտի օլիգարխ։ Այդ Նարեկ Նալբանդյանը ամետի առավ, Նարեկ Նալբանդյանը առել է Հովիկ Աբրահամյանի տունը, բայց ընդ չի ապրում, եւ այլն եւ այլն։ Հիմա այս նույն Նարեկ Նալբանդյանը ունի փաստորեն պոտենցիալ եւ պրոֆեսիոնալ գցող է։ Գագոյի նման, իմիջելոս Գագոն ուր է։ Բազանկեք թող է։ Առանց Գագո բանել նմա ժողով։ Ռուզիկ, քրիստիկը չկա, գոնե դու բան ֆայմի, Գագոին կան չի, ասա շտապարի Գագո, պետք ես։ Ուրեմն ես սա էլ արդեն որերորդ դեպքն է, ես նայում եմ, որ մարդ ինչքան հարուստ ալնեմ, այնքան բոզի տղա է ալնեմ, ինչ-որ մի տեսակ գենետիկա է, մարդիկ ինչքան հարստանում են, այնքան դառնում են ավելի բոզի տղա, ատենց ինչ-որ ստիմուլ է նկատվում, օրինակ, հիմա ես Նարեկ Նալբանդյանին ես քֆուր չէի անի, կատեգորիկ, ստեղ ինքը ունի Մահմուդ Սահատ տնօրեն, ում ազատել է աշխատանքից ու հանել է գործից 1,200,000 դրամ էլ սրանա, պարտ փողը չի տվել։ Այդ Մահմուդ Սահադի անձնական խնդիրն է, ինչ ձև, ոնց եւ այլն։ Բայց ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ Նարեկ Նալբանդյանը ամառային արձակուրդների ժամանակ դեռ Ծաղկաձորում աշխատացրել է դպրոցական անչափահաս երեխաների։ Ամբողջ ամառ աշխատացել են ընդհանուր թիվը 1,400,000 դրամ, այդ երեխեքի աշխատավարձը մինչև հիմա չի տվել։ Մարդ ինչ կարգի սրբապիղծ բոզի տղա պիտի լինի, որ բերի 16-17 տարեկան երեխեքին աշխատացնի ցելի ամառ։ Նրանք էլ երեխա թափառելու փոխարեն ինձ ընտանիքին ուզում են օգնեն։ Ու մինչև այժմ այդ 4 երեխեքի աշխատավարձը չի տվել։ Ես իհարկե կփորձեմ ճշտել այս 4 երեխեքի անուն ազգանուններն ամբողջությամբ, այդ թվում նաև տնօրեն Նարեկ Նալբանդյանի հեռախոսահամարը եւ երևի վաղը ուղիղ եթերի ժամանակ Երևանն է խոսում, զանգահարենք Նարեկ Նալբանդյան կոչված ղախպի տղուն ու ասենք բոզի տղա, այն Մահմուդա ինչա գցել ես նրան, դա մեր խնդիրը չի, 4 անչափահաս երեխու բերի աշխատացրել ես, ինչի փողը չես տվել, մինչ օլիգարխա, մեծահարուստա, ախրանիկներով է ֆռեմ, ակչի, եկավ, ուր էիր դու, քրիստիկը չես ուշանում, այ բալամ, բան ա եղե, բա, ինչ էր եղե, դու չգիտես 22:00 եթերն է, ուր է սաղ չի, վենգի, այդ սունկենը դիմի ան, հարց էլի, ախրանիկներով մանագյուքյա, մեծահարուստա, Հովիկ Աբրահամյանի տուն առնեմ, Golden Palace առնեմ, խռգլոխ առնեմ եւ այլն։ Բա 1,400,000 դրամ ես երեխեքի փողը, քիչ ես տալım, այ շականակագեղձի ուռուցք։
ստեղ մեր մոտ նշենք, գրա զեկուցագիր եկնային գրասենյակ, Նարեկ Նալբանդյանի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն Գաբրիել հրեշտակին, որպեսզի տրամադրի մեզ, հապճեպ, ֆաքսը գրգի։ Ես ավելի մանրամասն բանը կանրադառնամ այս թեմային, Երևակայի վաղը զանգով եւ եթե հարցը չլուծվեց, մի հատ նորից ավելի գեժբետան։ Ընտանիքի անդամներով, ով կաչկա вообще, ով այս բոզի տղեն, սա հանում ես։ Տարոն Մարգարյան, ուրա Տարոն Մարգարյան, հեսա։ Ուրեմն եկել էին քաղաքապետարան, ուբու, դեզդեն, Վարդան Ղուկասյան եւ այլն։ Մեր հարևան Դոնարն ասում էր լեննական պոեզը շուրգա Արոնա մեղավոր։ Այ հիմա ասենք նույն բանը ինձ հետ է կապված։ Ինչ լինի դոգե։ Ուրեմն Աբովյան փողոց բոլորին հայտնի, բոլորը այդտեղ ման են գալի, հլում ենք։ Աբովյան փողոցում կա մի շենք բոլորին հայտնի եւ տեսանելի։ Երևի այդ շենքը ես մի հատ հիմա տեղադրեմ, որպեսզի ժողովուրդը հասկանամ, ինչի մասին է գնում խոսքը։ Տենամ կա իմ մոտ ներողություն։ Այո, կա։ Սա ստեղ։ Սա ստեղ։ Սա այստեղ, համ տեղադրենք, համ կարդանք, ուրիշ ոչ մի ավելորդություն, մեկ, երկու, երեք, ոչ ասեն լկտի սուտա, ատենց բան գոյություն չունի, էդի մուտի տա, ուրեմն Արամի փողոց, ուրա Տարոն Մարգարյանի գրուկը, նիրոպե, հեսա։ Արամի, նկարը տեղադրվել է Telegram կանալում, Արամի փողոց հասցե ոնց հասկանում եմ 30 շենք, H4 հասցեում ինքնակամ կառույց, այսինքն, ոմն Գալուստ Թադևոսյան, տես մեխոտ մորդ, մի օր քնից զարդներա, տեսելա սերական օրգանը կայնացա, սերական օրգանի հետ խաղմա, Սերական օրգանը ասում է քելե իջի Աբովյան փողոց։ Հակնվում է, չգիտեմ ինչ հակնեմ, այդ վաղտ դա չեմ եղել։ Իջնում է Աբովյան փողոց։ Այդ մարդու սերական օրգանը յանսես բերեմ։ Ես ին որտեղ արենքից բերեմ կայնստում Աբովյան փողոցի այդ հատվածի վրա։ 14.8 քառակուսի մետր։ Ու հենց հասնում է ըտե սերական օրգանը սկսում է թրթփալ։ Որ մին են գտնում լսի, դու լսի, աբազ դու լսի, այդ մարդը հասկանում որ այս հողակտորը, որը որ իրանը չի, կանա լինի իրանը, սմա մի ռոպե, իմ խերը ստեակայն է, ստեա թպտպաց է, այս հողն իմնա, վերջ, 14.8 քառակուսի մետր, վեկալմա, հետո ասում մի որոր ժամանա, անենց սա տեղի ունենը, որ Գալուստ Թադևոսյանի եւ Տարոն Մարգարյանի սեռական օրգանները դե մարդ քնա ժամանակ հոգին մեջից հելնա ասում է ինչ է քունը դա մահվան եղբայրն է երբ որ մենք քնում ենք մենք մեռնում ենք դեցա նաեւ իսլամի մեջ Տարոն Մարգարյանի եւ ուրա Գալուստ Թադևոսյանի հոգիները քնած վաղտ իրար հանդիպում են ինչ են անում Գալուստ Թադևոսյանն բանին Տարոնին ծծնեմ, դե Տարոնյան չգիտեմ, ես դա չեմ եղել։ Դրանից հետո Տարոն Մարգարյանս, որ հոգին հետ այշնեմ քնելու մտնամա էլիա մեջ, դե սեքսից հետո Տարոն Մարգարյանը ամեն գիշեր սեքս սանը։ Ամեն գիշեր գիգանտ։ Սեքս հետո դες մի անգամից ցեքսում քնեմ, դրանից հետո հոգին իջնում մեջ ասում ղախփել, այսօր դու քաղաքապետանում նիստ ունես։ Տարոն Մարգարյանը գալը նիստի ու հա որոշում է այս օրենքը, որը մենք ձեր հետ միասին ուզում ենք կարդանք։ Տենանք ինչ է որոշել։ Ես չեմ դուք եք։ Գելելա։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության կառավարության
2006 թվականի մայիսի 18-ի հրաման 912 N որոշմամբ հաստատված կարգի 28-րդ կետով հիմք ընդունելով Երևանի քաղաքապետարանի 2010 թվականի նոյեմբերի 16-ի որոշումը Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի ճարտարապետության քաղաքաշինության վարչության կողմից 12.04.2017 թվական տրված հրաման 18 գիծ 06 գիծ 83 մասնագիտական եզրակացությունը ընդհանուր համատեղ սեփականատեր Լիլիթ Մոշ ՍՊ-ի կողմից տրված գրավոր համաձայնությունը, ինչպես նաև հաշվի առնելով կառույցի իրականացրած անձի դիմումը 17 թվին, Արամի փողոցի հացե 30 շենքի Հ4 հացեում քաղաքացի Գալուս Թադևոսյանի կողմից ինքնակամ իրականացված 14.8 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով կառույցը հասարակական սեփականության իրավունքի գրանցում այսինչ թիվ շարունակում ենք կառույցը սեփականաշնորհել տակ Արամի փողոցի Հ30 շենքի այսինչ հացեում գտնվող Գալուս Թադևոսյանին եւ Լիլիթ Մոշ ՍՊ-ին պատկանող շինություններից զբաղեցրած 141.81 քառակուսի մակերեսով հողամասն ուղակի վաճառքի ձևով վաճառել իրենց տարածքագնահատման առաջին գոտում կադաստրային արժեքով, որը կազմում է 8.600.000 դրամ եւ փոխանցել Երևանի քաղաքապետարանի հաշվամարին հողի օտարման եկամուտ։ Ուրեմն բացատրեմ եմ նորից։ Գալուս Թադևոսյանը գալի կայնմայ թողվել, ասես հողը իմն է։ Հետո ասմա չէ, ոնց որ թե 14.8 քառակուսի մետրը փոքր է։ Ես էլի եմ ուզում։ Մի քիչ են կոմագնամ, օբշի իտո կայնմա 141 քառակուսի մետր։ Անտեղ էլ ինքը արդեն մի հատ խանութ հայտ ունենում, բաց այդ Լիլիթ Մոշը, ու այդ երկու շենքը միասին Գալուս Թադևոսյանից Երևանի քաղաքապետարան մաքան ասում է աղբեր 8.506.000 դրամով առ, էսի քեզի նվեր։ Ես նկարը նայում եմ, տերում եմ ընդեղ են Լիլիթ շորի խանութ կա, Լիլիթ Աբովյան փողոցի վրա։ Հələ այն լավ ժամանակները, որ Վարդան Ղուկասյանն Երևանում էր, ես այդ Լիլիթը մեկ ու մեջ մտնում եմ, դաժե մի անգամ կռիվ եմ արել։ Ամեն մի կաստումն 8 միլիոն, էդի են թվերին, այսինքն 141 քառակուսի մետրը ընկեր տալոն մարկանը սեփականաշնորհելա Լիլիթ խանութում վաճառվող մեկ կոստյում շալվարի գնով Աբովյան փողոց։ Հիմա հարց Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ ձեզ պարոն Աբազյան ձեզ որքանով է սա նորմալ, այսինքն ցանկացած մարդ կարա գա, վաղել մեկը գականի հրապարակի մեջտեղը, ասի ինձ բոլորդ ծծեք, հրապարակը իմն է, եւ Երևանի քաղաքապետարանը, ասի չէ, որ մարդն ասում է ծծենք, ուրեմն ծծենք, հարց չկա, Երևանի հրապարակը քոնն է, նույն արելա Գալուս Թադևոսյանը, եկել է կանգնել է Աբովյան փողոցի վրա, այն բաներ, ինչ էր դրա անունը, Արա Աբրահամյանի շենքի դեմը, Արա Աբրահամյանին եք խլեշն, եկի Արա շնայելա տեսելա ցումը սիրուն, ասում եմ մի րոպե ցումը սիրուն է, էսի Արա Աբրահամյանը, էս էլ իմն է, վեկալելա եւ կանգնելա, վերջ, տալո մականն ասելա, ռաս քո խերատե թփթփացելա, էսի քեզ ծո վեկալ, ու 141 քառակուսի մետր մի հատ կաստում շալվարի գնով Հիշեցնեմ, որ ոչ թալանին բղավող Ռոբերտ Քոչարյանի ավականին, Ռոբերտ Քոչարյանի խանութը, այն բանի վրա, Աբովյան ներողություն, Թումանյանի կոմից ամուտքը, անունը չեմ հիշում այդ, բոզի տղա խանութ են, արծիվի գլխով մանիկեները որ դրած է, մի հատ նասկին, այդտեղ արժե $500, նասկին։ Էդի ես ասում եմ 2014 թվի բան, իսկ մի հատ գալստուկը, որ էլի ես կռիվ եմ տվել, արժեր $7,000 այդ խանութում, անունը մոռացել եմ, անմիջապես Երևանից մի քիչ են կողմ։ Ու ես դաժե վաճառողին ասեցի, այս գալստուկը Նելսոն Մանդելանա հակ է, $7,000 գալստուկ ալնա։
Ունեն ժամանակ է ես ասեմ, եթե ես ելնեի KGB Ռոբերտո, մերսի։ Ես ելնեի KGB-ի մինիստր, մի հատ օպերատիվ / կբերեի կդնեի մի ամիս։ Ով է այդ խանութ մտնում հլու պետական գործի ճառետուր անում։ Ով մտնում հլնում էր մի ամիս հետո սակը կլանավորել։ Բոզի տղա, քո աշխատավարձն ինչքան է $7,000 գալստուկ։ Էդի կարա հակնի ով։ Գագո, էդի կարա հակնի եկավ։ Էլի դու սպարտիվկով ես եկի, այտա, արի, ենովա հետևից գյուքյա, նվերիկն գյուքյա, նվերիկն էլա սպարտիվկա խակերա։ Գագո, նվերիկն եկա։ Նվերիկ, ինչ նվեր անեմ ես քեզ այտա, ինչ նվերակ ուզես։ Նստի, հələ մի հատ նստի, այդ տղա, նստի։ Ասա, այսօր ես բարեմ, դες այսօր որ արգիշտին են բան ասեմ եւ մյուսներին։ Մի հատ հələ ասա տենա, ինչ նվերա ուզեմ մեր նվերիկի սիրտը։ Ինչ նվեր անեմ քեզ։ Ինչ ասեմ։ Մի քիչ բարձր խոս այդ տղա։ Ինչ դեղ ուզում, ինչ դեղ։ Բարը մի հատ էլ կրկնա նվերիկ, սխալ ասեմ, նվերիկն պտղաբերության դեղ ուզեմ, այսինքն նվերիկի մոտ անպտղատվություն, ատենց են գրել դիագնոզն այդ տղա, նվերիկն պտղատվության, պտուղ բանջարեղենի կոպտորգը նվերիկի չի աշխատեմ, խտրեմ, մեր երկու Երևանյան 18-20 շենքերի մեջտեղում կար պտուղ բանջարեղենի կոպտորգ, անդոն էր աշխատացնեմ, ձմերուկ էինք դադրգն բան էինք անում, ձմերուկ էր տանում ես, տանում լավը ու դմ էինք, փաստորեն նվերիկի պտուղ բանջարեղենի կոպտորգը նեմա, պտուղ չկա, վայ, Քրիստիկ, մոտդ նշում արա, մենք մտածենք ինչ դեղ տանք նվերիկին։ Մեկ էլ ուզում եմ ասեմ, Գագո, դու խաբար ես, որ քո նվերիկն բավականին ակտիվ կերպով այցելում ուրա, կազինո Աստորիա, մեր կոր առաջ ընդեղանորից եղել, գաստրոլա տվե, ասելա սաղիտ կարնեմ, Անդելի քակութեք այլ է, ելեմ ուսումնասիրման փուլում է։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այդ բոզի տղեն, որ մտել է Աստորիա, մենք ուրիշ թեմայից ենք խոսում, բայց Գագոն ներս մտավ, հեսա հետ կդառնանք դե, որ ասել է սաղիտ կառնեմ, այդ ինչով է ուզում առնի, քո նվերիկն աշխատում, հա? Գագո, չէ, բա ինչով է առնեմ։ Այդպես Գագոն կարա մտնի Ռոբերտո խանութ, $7,000 տա գալստուկ առնի դուրս գա։ Ես կարամ Գագոին բան ասեմ, Գագոին բան չեմ կարա ասեմ, բայց հիմա ես ուզում հասկանամ, սա, այս հողի սեփականաշնորհումը, տարոն մաքանի օրոք, օրինական ա եղել թե ոչ, Երևան քաղաքի սրտում, Աբովյան փողոց, Պարոն Աբազյան, նշումն արեք ձեր մոտ, Ես հանձնարարական կտամ անպայման ավականուն, որպեսզի պարզի այս շենքը ոնց է ստացվել, խի է ստացվել, ուր է տանում սրա հետքերը եւ այլն, որտեղ sense հնարավոր չէ, ասիկն ամեն մարդ կարող է մի քաղաքի հատվածում կանգնի, ասի սա իմն է, հետո տանի մուծվի, տարոնախառն ղախպեքին եւ քաղաքի հատվածը վերցնի եւ վերջ։ Միա վաղը չմիսել, մի հատ տեղ սիրուն վիսոտկա կգցեն եւ կասեն, խնդրեմ Հողը մերն է, իդիցե նախսույր։ Սա Գալուստ Թադևոսյանի հետ կապված ուսումնասիրման փուլ կտեղափոխվի այս հարցը։ Ես եթերի ժամանակ զգացի, որ Գալուստ Թադևոսյանի անունը տալով որոշակի ակտիվություն նկատվեց իմ հեռախոսի մեջ։ Գագո, ինչ կա Գագո։ Գագո, ուրեմն Այն ղախպի տղեկին, որ քո բոզի տղեն գրգել էր իմ հետևից, ես ինչ ասեմ, գիտես, ամերիկյան ոստիկանությունից ինֆորմացիա ստանալը այդքան հեշտ չի, ուրեմն 4 հոգուց 3-ի վերաբերյալ մենք ունենք տվյալ, ովքեր որ եկել էին իմ տան մոտ, Կալիֆոռնիա, մեկը Բելոռուսա, մեկը Լեհա,
Երրորդը ամերիկացի է, չորրորդի անձը ես չեմ կարողացել դեռ պարզել, պահում են կոնֆիդենցիալ։ Ուզում եմ քեզ տեղեկացնել, որ Բելորուսը եւ Լեհը կալանավորված են։ Դա հաստատ, իսկ ամերիկացուն բաց են թողել։ Գործը նախաքննության փուլում է։ Կասկածելիների մեջ առաջին տեղում քո ղախպի տղեն է։ Եվ եթե հանկարծ հիմնավորվեց դե հեռախոս, մեռախոս, խոսակցություններ, գիտես, սա բոլորի հեռախոսներ, ինտերնետ, ամեն ինչը բան վերցրած է։ Եթե այդ հիմնավորվեց, դու արդեն պատկերացա, թե ես քո տուն ու տեղը ինչ եմ անելու, գագո։ Եթե մինչև հիմա ես չեմ կպել քո մորը, ով բարեգործ քնոջ դեմքով, կայլում ու ծաղիկներ, բաներ, ստանման, դեյա մասին երգում են տիկին Ռոզան ու ինքն ասում է մենք բարեգործների ընտանիք ենք։ Վայն եկավ տարավ, այսենց եկավ ու փաստերը Դաժե նվերիկի հեռախոսը համարը, եթե հայտնաբերվավ այդ Բելորուսի կամ SMS կամ WhatsApp-ի միջոցով, հարգելի ժողովուրդ, հորդորում եմ WhatsApp եւ Viber-ից չօգտվել։ Եթե գաղտնի բաներ եք յարգարեմ եւ այլն, WhatsApp եւ Viber-ը Հայաստանի ազգային անվտանգ հակակոռուպցիոն կոմիտեն նամանավանդ հնարավորություն ունի ընթերցելու։ Ուստի դուք շատ հանգիստ կարող եք օգտվել Signal եւ Telegram։ Հուշեմ բայց էդ էլ քեզ չի փրկի։ Եթե չտա Աստված, մի հատ թեթև կապ, այսինքն հիմնավոր կասկածի դեպքում, ես քո տուն ու տեղը ծսցնելու եմ արդեն սիստեմատիկաբար։ Չի փրկվի ոչ քո, չեմ խնայի ոչ քո աղջկեքին, ոչ քո կնգան, ոչ քո մորը։ Եթե կապը ինձ կանչին ու ասին գիտեք ինչ, what is it, Նվեր Ցարոքյան։ Այդ անուն ազգանունը եթե հնչեց ամերիկյան FBI աշխատակցի պրոշներից, ուրեմն իմացի շենքից դուրս եմ գալի, ու ոնց որ ասում էր մեր լեյտենանտ Բադեյան, իջում ծսում սախ նավարիտ, սախ։ Հիմիկվանից ասում եմ ոչ մի կոպեսեն իրավունք չունի ինձանից նեղանալու։ Մեկ Տիկին Ջավահիրին ինչքան էլ հարգում եմ, Տիկին Ջավահիր, ես ձեզ շատ հարգում եմ, բայց կներեք, ամեն ինչ ունի չափ ու սահման։ Չտա Աստված կապ տվին քո բջի հետ։ Ես դեմ որ ասում եմ, երկնային գրասենյակը վկա, ես դա չէի ուզում։ Ես միշտ հարգանքով եմ մոտեցել ձեզ, Տիկին Ջավահիր, ոնց որ Տիկին Հարուսին, Տիկին Հարուս, հարգանքներս։ Ոսկեն կան մարդիկ, Բելային ու որ ես մոտենում եմ անձնական սիմպաթիա։ Բայց եթե քո երկիր բերած ցրտանքը գծագրելա յա կարճ գանդոն խելքով Իակովի աղրանիկ Վարդան Ղուկասյանի սպանությունը ներողություն ստեղ արդեն ոչ մի բարիեր գոյություն չունի։ Նույնն էլ ասում եմ Փեսեքին, հարգարժան Փեսեք Սկսած են ամենամեծից, ում հետ կապված քերական գործ կա հակակոռուպցիոն կոմիտեում, ես դա կուսումնասիրեմ։ Վայն եկավ տարավ, եթե ձեր աներձակը, այս բոզի տղան, ով պտուղ բանջարեղենը չաշխատում, կապը տվեց։ Դուք ձեր սեռական օրգանները ձեր կնանիքի վրից պիտի տեղափոխեք նվերիկի բեյնի մեջ։ Այս հանցագործ բոզի տղու ում գոյությունը ապրելը Հայաստանի Հանրապետությունում այսօր եւ առասարակ սկսած վտանգում է ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանք, ես քո տղուն բերդում փդցնել եմ տալու, հիշի։ Ոչ մի քո միլիոններով, միլիարդներով քո տղեն չի պրծնելու, անկախ նրանից այս ղախպից սերունդը, այս բոզի տղեն քաքը կերելա թե չէ։ Մենակ են Աբովյանի սպանությունը, որ Օսիկյանը, Վանեցյան, Օսիկյանն ծածկադմփոցարին, մերը ծծերին ճամփին, են գադուն էլ ղրկին գնաց մի հատ հավայի մարդու տանափակին, մենակ դրանով ես քո տղուն ծծնելու եմ։ Վայն եկավ տարավ, ասում ես տես ուրիշների նման սարքող չեմ, բան սարքեմ գցեմ, դու դա սուդա հլնեմ խոյ եւ չէ տվին հիմքը տվին ձեռս որ քո այս բոզիտ այդ նամանավան Բելարուսը ում տան տարածքում է գտնվում Բելարուսիայի դեսպանատունը քո նամանավան այս Բելարուսը եթե կապ տվեց վերջացավ հիմիկվանից զգուշացնում եմ քեզ գագո ինչ կխմես ինչի ինչ ես ուզում Ամերիկանո դուր գագոին, ամերիկանոն ինչով ակ խմես գագո,
Ոչի բանով, պրոստը ամերիկանո, քրիստիկ բարի գտնվի գագոին ամերիկանո դուր, որ չասեն, ես ինչ անհյուրընկալ ժողովուրդ են։ Ես գուշացեցի, իսկ պտուղ բանջարեղենի հետ կապված, որ քո ցեխը բան ա եղել, վառվել ա, բոզի տղա, դրա հետ կապված մենք արդեն կդիմենք, քրիստիկը եթե բարի գտնվեց, կդիմի, թող մի հատ ժառանգ քեզ եկնային գրասենյակը տա, որովհետև քո ժառանգը քոնը չի, էդի սաղս էլ գիտենք։ Հիմա վեր կաց ստեղից գնա, դու իմ ներերեն ազդում ես ղախպի տղա։ Գագո դու էլ գնա։ Գնա, չեմ ուզում քեզ տենամ, Գագո գնա։ Գնամատամա կազինոներ, ես իմ ինչեր անը, սաղիտ կարնեմ։ Դու լես բոզի տղու դասիրակության աստիճանը տես։ Ես ղախպի տղու մոտ արդեն բանա մտել։ Այն փոքրուց, որ փողովի կամեն ինչ կարա առնի, ուզենա կարան առնեն, աշխարհի աշխատողներին կարան առնեն, սրան առնեն, սրան խփեն, սրան, ինչ ուզենա միան կարան անեն, սաղիտ կարնեմ, արա, հաբրգելեք, բոզելնեմ, պապացք։ Գնաց ափսոս, որ էլ ասեմ էլա բոզի տղուն հարցելա, որ գնաց էլա ծաղկազոր մտելա ինչա, վստուպատեղ է։ Սաղին կարնեմ, ղախպի տղեկ երևի գիտեք, 1762 թիվնա, բաննա, այդ ամերիկանա ու չգիտեմ ինչա գնեմ, ստակատիրական համակարգ։ Ու սա որոշել է նորից վերարտադրվել, նորից մտնել քաղաքականություն, Բարգավաճ Հայաստան, այդ Բարգավաճ Հայաստանը քո համար է բոզի տղա։ Հասարակ ժողովրդին ինչ Բարգավաճ Հայաստան։ Դեմքին տղու դեմքին նայում ես քաքդ գալիս է, զզվանք, ատելություն, նե բան չի արի ինձ այդ բոզի տղեն, բայց հետ են գխից էլ այդ ղախպի տղից ման զզվել եմ։ Մթոմ բանա սովորել է, բարձրագույն ավարտա, գնաս մի հատ պրիմիտիվ հարցնած, ոչ խայի նման նայելու է դեմքիդ, ոչ մի անգամ դասի չնստե դաժե։ Ռուսական զորքեր էր բերեմ, հոկտեմբերյան 20-37 զորամաս, ռստե տեսանացնել եք սիկտիր եղեք։ Հələ չեկացած եկել է ճաշարանն անայեմ, թե ինչ ձև են սնվում Ռուսաստանի զինվորներ, ռուսական զորքը հոկտեմբերյանի ճաշարանում, իան զորամասի։ Գդիրամատանը տեսասանով, յոպ թվայում ած, հələ չի եկե, արդեն ախրանայով ուզում են գան մտնել, զորամաս սամանապազորք է, ճաշարան տենան։ Բայց ու եք չկիկ ես, 80 տարի է, այդ 20-37 զորամասը ես 80 թվին հոկտեմբերանը մեղի ընդեղ կար, հələ միշև էտ էլ կար, մենք երեխա գնամտնում ենք այդ բան ճաշարանը դաժե, պիտի տենա թե նվերիկը ինչ ձևա սնվեմ, ոսկե արգանդից էր դուրս եկե, ջավահիրի արգանդը պլատինում էր, 1 գրամը $10,000, տեսավ ռուսական զորամասը չիլեմ հայական բանակի համար նվերիկս հիվանդա, Ազոսպերմիա, սեռական օրգանից եկող սպերմը պտղաբերություն չի բերեմ, դրանով ազատ ամեն երևի բանակից։ Բա ուժեղ մուսկուլնի տղայա գագո սաղին առնմա, բա թո գնա ծառայի, խիշի ծառայեմ։ Հիվանդա, հիվանդա, վարակ, մյուս հիվանդը, Գագիկ Խաչատրյան, այ մարդ լրիվ, Ստանիսլավսկու անվան դերասաններ են թատրոնի, լրիվ, դատարանա գալի շտաբօգնության մեքենայով, 1, Կայլասկով, 2, դիմակը երեսին, 3, Կայլասկով են մցնում ներս, ինձ հետաքրքիր է, դատից հետո մինչև մյուս դատական նիստը, պարոն Գագիկ Խաչատրյանը նորից Երևան քաղաքում տեղաշարժում է շտաբօգնությունով, հա, տենց էլ լմա, հիմա խոսեմ որպես մասնագետ, մի կողմ թողեմ են, չգիտեմ, ընդեղ տնտեսությունն է, էկոնոմիկա է,
գյուղատնտեսությունը, մշակույթը, ես չեմ կարող ինձ իրավունք վերապահել, խոսել որպես հենց ասած նաստո։ Ես անպայման հաշվի պիտի առնեմ տվյալ բնակավարի մարդկանց կարծիքը, որտեղ ես դրա մասնակետը չեմ։ Ի տարբերություն շատ հայերի, որ օդից խոսում ես, լոջիկ են, ծովից խոսում ես, բանը մայրակին, ես այդպես չեմ։ Բայց շտաբօգնության մեքենա, շատ ներողություն եւ ֆելշեր, դա իմ մասնագիտություններից մեկն է։ Ես դրա վրա այդ անգամ չներկայացեն դու քո կյանքում չես աշխատել ռազմականում ես եղել, եթե չաշխատեի Ռուսաստանի շտաբօգնության վրա ու պիտո մենակ։ Ամբողջ Կալինինգրադի շտաբօգնության բրիգադաների 99.9%-ը բոլոր բրիգադները 2 ֆելշեր էին։ Մենակ ես միշտ աշխատել եմ մենակ։ Միշտ Որտեվ սա վախում էին, ասում են չէ, մենք ինչի պատասխանատվություն վեկալ ենք, թող երկուսով լինենք, ավելի արագ է գործել, միշտ ասում են չէ, ինձ մենակ ձեռատալը։ Ու մեկ էլ տենում եմ, բերում են դատարան շտաբօգնության մեքենայով, չեմ հասկանում խի, ինչ տաքսի է, շտաբօգնության մեքենան։ Բնականաբար տարե փող են տվել սկորու գլխավոր բժշկին, մեքենան վարձել են, ֆելշերներին վարձել են, Ֆելշերա բժիշկը ջեբերը փողը դրել են, ասել են ներկայացում պիտի խաղանք։ Միանշանակ։ Ու սկորին ծառայեմա տաքսի բերել են բանով, EKG-ի ապարատով բանով իջնում են։ Գարգիկ Խաչատրյանի ճնշումը 150-90։ Վաու, ներարկում արվել, որ դատականիցը շարունակվի։ Հենց հիմա ես իմ ճնշումը չափեմ 150-ով։ Իսկ ինչ թատրոնով։ Ուրեմն հարգարժան դատարան, ես ուզում եմ ուղղակի կարճ դասախոսություն դատարանի համար։ 150-90 ճնշումը դա կոչվում է հիպերտոնիկ մուտք։ Այսինքն հիպերտոնիկ հիվանդության սկսման առաջնային փուլն է։ Այսինքն երբ որ 150 օրը մարդու մոտ կամաց, եթե տիրություն չարվի, սկսում է հիպերտոնիա։ 150-90 ճնշման ժամանակ ներարկում չեն անում։ Ես չգիտեմ ինչ են ներարկե, միզամուղ կամ դիբազոլ պապավերին, ատեղի դեղերը հաշվի առնելով։ Ընդամենը վեկալում են մի հատ կոճակ, որով ասենք կոչվում է կապտոպրիլ կամ մաքսոնիձին, չգիտեմ ինչ կա Հայաստանում նման դեղերից։ Դնում է լեզվի տակ 50 միլիգրամ, պատալոգ, ու շարունակում է ներկա գտնվել դատական process-ի։ 150-90-ը դա Այն ճնշումը չի, որով որ պիտի դատական նիստ ընդհատեն, որ ճնշումը իշնի նոր շարունակեն։ Կապտոպրիլը քցամա լեզվի տակ, 5 րոպե հետո ճնշումն իջել է։ Կապտոպրիլից ալերգիա ունի, մաքսոնիձին կա, եւ այլն լիքն են։ Իսկ ինչ թատրոն եք խաղում, իսկ ինչ շոու է, կամ դու դատարան ես, դու չես ասում, հարգելիս, դատարանի դալի շտաբօգնության մեքենա քես եկի։ Ինչ եղեք ես։ Հիվանդություններ ունես, հասկացանք, բայց շտաբօգնության մեքենայով գալը, այդ շոուն որն է։ Կամ ասում է Հայաստանի Հանրապետությունում այդ հիվանդությունը չի բուժվում։ Հետո։ Խի եթե չի բուժվում, հրավիրեք մասնագետ, թողա բուժի։ Ինչու՞մ է խնդիրը։ Փողերը գրփել եք Գագիկ, ես հիշեցնեմ, որ Գագիկ Խաչատրյանը երբ որ պաշտոնի էր, ես էլ MVD-ում էի։ Գագիկ Խաչատրյանը իր Ծաղկաձորի դաչայում իրականացրել էր միջոցառում։ Եվ միջոցառմանը բերել էին, քանի որ ինքը իր տանը միշտ պահել է Ֆիլիպինից կամ չգիտեմ, sense ուսկա գլազի մատուցողուհիներ, սպասարկող անձնակազմը, ստրուկները Գագիկ Խաչատրյանի տան, արտասահմանյան դալոներ էին։ Ինքը տեղացի չէր վերցնում, որ արտահոսք չլինի, թե ինչեր ինքը ունի։ Իսկ երբ որ Ծաղկաձորի դաչայում օրամից ամսաթիվ չեմ հիշում, միջոցառում էր անում, ստիպված էր հրավիրել հայ մատուցողների, որովհետև Ֆիլիպին կեքը չէին հասցնի։ Եվ երբ որ հայ մատուցողները, ես մատուցողների մեջ բնականաբար ունեի իմ մարդկանց, ցանկացած կաֆե, ռեստորան, մեծ տենց տեղեր կա, չկար մի ռեստորան, մի կաֆե, որտեղ ես, որ կապերի մեջ չնեի, կամ մատուցողի, կամ մենեջերի, կամ խոհարարի, ինչ որ մեկի հետ։ Եվ դա շատ էր դուր գալի Բոզի տղա Գասպարյան Վովային։ Ասում էր, այ
ամբողջ Երևանի տիրապետը մա, ավելի լավ աշխատում, քան ցելի 7-ը։ Ո՞վ այ բառերն են, ես ու իմացությունները ինձ գրեցին, ասեցին, պարոն Ղուկասյան, մեկը գրել, ասում են գինիները, որ կար Ծաղկաձորի Գագիկ Խաչատրյանի տան դաշայում, պիզձեց, ասում եմ, ինչ էր, հա, մարդիկ նկարը ղրգել էին, գիդե ես որ խմող չեմ, ես չգիտեմ, ամենաէժան գինին 5000 եվրո էր, ամենաէժանը դա է ձեզ ասում եմ 2012 թվականի, 5000 եւ ընդեղ կային գինիներ, որոնց արժեքը գերազանցում էր $50,000, ինչ են ասում, եզակի թողարկված, փոշիները վրան դրած, էդի մենակ գինետունը, որը ավելեր իա չափերով, քան ես Աբովյան փողոցի վրա 141 քառակուսի մետրանոց բանը հողը։ Այդ գինիները թանեք, ծախեք, բժիշկ բերեք, թող բանը վիրահատի, եթե վիրահատության խնդիր է։ Իսկ եթե բանը թերապևտիկ բուժման խնդիրը, առավել եւս դա կարելի է կազմակերպել տեղի հայ բժիշկների հետ միասին։ Ինչ Մայրապետյանն էլ գնաց Եվրոպա, եկավ։ Ոստը Մայրապետյանը շատ մուծվավ, իսկ Գագիկ Խաչատրյանը, քանի որ Եղվարդու արունը հոսը մեջը, Եղվարդները տենց չեն սիրում փողից շուտ մի քիչ զրկվեն եւ այլն, ոնց թե կսատկեն, բայց չեն երկու տղա ունի, պիտի թողա տղեկին, մի քանի միլիոն որ դուրս տա չի լինի։ Ինձ հետաքրքիր է շտաբօգնության ժողովրդին ինչքան են տվել, տենաս գոնե մարդ հա, մի $300-400 տվել էին այս ներկայացումը խաղալու համար։ Կարող է բան $1000 բանը վեկալացել է, գլխավոր խեղճերին ասի, հելը գնացեք թատրոն խաղացեք, անեք ձեզի մարդա 10-20 դրամ։ Դու շտաբօգնության մեքենա ես զբաղացնում, գծից, նայեք, հասարակ մարդիկ չեն հասկանում, սա հատուկ Նիկոլի զոմբիների համար, առողջապահության նախարար կոչված երևույթը թույլ է տվել, որ շտաբօգնության մի բրիգադ դուրս գա գծից, քաղաքացիների սպասարկման, ու մի քանի ժամ Պաչոտնի կարաուլ սպասարկի Գագիկ Խաչատրյանին։ Դրա արդյունքում, եթե հաշվի առնենք, որ սա Երևանի Կայազորի կոպիտասած Երևան քաղաքի շտաբօգնության մեքենա է, դա նշանակում է մի մեքենան, մի օրվա մեջ Երևան քաղաքում պիտի առնվազն կակ մինիմում սպասարկի 15 կանչ։ Կակ մինիմում, որովհետև ես էի այդքան սպասարկում ցելի Կալինինգրադ, Զելենագրադսկ, Սվետլագորսկ, բանը կիլոմետրաժները մեծ էին։ Չնայած այդ մեծ կիլոմետրաժին, 40 կիլոմետր, 60 կիլոմետր, 70 կիլոմետր ավտոն է թմեր, այդքանը պիտի հետ գար։ Ես հասնում եմ 13 կանչ կակ մինիմում սպասարկեի։ Իսկ Երևան քաղաքի հետ կապված, որ հասցեից հասցեի մտնում եւ այլն, մինիմում 15 կանչ այդ մեքենան բացաթող է։ Ու այդ 15 կանչերը ոչ հավասարաչափ կամ հավասարաչափ բաշխվել են մյուս մեքենաների վրա, իդոգում քաղաքացին, որ պիտի մեքենան շտաբօգնության իրեն գա օգնության հասնի 15 րոպեում, պատալոգ, եկել է կես ժամ հետո, 40 րոպե հետո, որովհետև մի հատ մեքենա գծից դուրս է եկել։ Ու եկե կանգնել է դատարանի մոտ, շոու է խաղա 150-90։ Հետո։ Ու սա թույլ է տվել սրա կառավարությունը։ Առողջապահության նախարարը, ես էլ եմ նախարարը, հարց կտայի, ինչի համար շտաբօգնությունով գնաց է դատարան։ Շտաբօգնությունով հիվանդանոց են գնում, դատարան չեն էթում։ Թո տնեին իրանց ջիպը, մայբախը, տանեին ընդեղ։ Բուժքույր էին ուզում, մի հատ բուժքույր, թո վարձեի կողը նստած, տոնոմետր նագաջին չափելով տաներ, այս բոզի տաղուն։ Ցելի մեքենա գծից խենք անե։ Ամբողջ անձնակազմը գծից խես հանե առողջապահության նախարար, խես հանե կողե սրա ոռը։ Այդ մեքենա կարաս ժամանակին օգուտության հասնել մի հատ ինֆարկտի, ինսուլտի կամ դժբախտ բանը պատահարի։ Խես հանեմ, խեք թատրոն ապահով է, բոզի տղեք։ Շտաբօգնության մեքենայով է դատարան գալի։ Ղախպի տղա։ Փողերը լափելուց շտաբօգնության մեքենա չէր հիշը։
Հա? Եղրասի շատ լախ։ Մի հատ էլ Կայլասկովա տեղաշարժվեմ, խեռը թե շարժվեմ, բանով Կայլասկով, Բերդում ես նստած ժամանակ, Բերդում 4-5 հոգի կանավոր եմ տեսել Կայլասկով։ Բայ հետևից խիս բան չեր գնեմ սկորի։ Իմիջալոց, Բերդասի բան միտս ընկավ։ Ուրեմն Նուբարաշեն քերակատարողական հիմնարկ։ Ես չեմ կարողանում հասկանալ, դա քերակատարողական հիմնարկա թե բարդակա։ Ինչ է նշանակում Բերդում տեղի է ունենում խորհրդակցություն հանրային ձայնի ավականու կամ կուսակիցների արդարադատության նախարար գաղութները վերահսկող ինչեր են աբակում Ինչ խաղերա Ինչ է նշանակում Բերդում խորհրդակցություն Մարդիկյան սեփական մորը չեն կարում տեն, ով ածես, ես հիմա Նիկոլի տեղելն է, գաղութների վարության պետի Նուբարաշեն քերակատարողական պետի որ ռուբերանը մեկ կանեմ։ Կասեմ խո դուք չեք գժվի արա։ Արտա Գալստյանը Բերդում անցկացնում է խորհրդակցություն, մի հատ էլ հայտարարություն ա դնում։ Ես դա ո՞նց հասկանամ։ Ինչ հետույք հատալի ով հանրային ձայնի կուսակցությունը որ եկե մտելա ալնեք օբյեկտիվ կապ չունի հանրային ձայնը թե չէ ես դուզը խոսող մարդ եմ էլ այս է իմ դժբախտությունը Ինչ են արել հանրային ձայնի հավաքանու անդամները ոնց են եկե մտե գնաց է Արտակ Գալստյանի հետ նստե ես իմ չգիտեմ որտեղ ու ասկասել է խորհրդակցություն դրանից հետո Արտակ Գալստյանը իա էջով նյութա հրապարակով որ եղել է խորհրդակցություն Վարդան Ղուկասյանն էլ տենեմ զարմանում ասում է էս ինչ բան է բա խորհրդակցություն անում ես խաբար չեմ Սա ծառայողական քննության առարկա է Նուբարաշեն քերակատարողական հիմնարկի պետի համար Մարդիկ յանց մոր հետ չեն կարում տեսակցեն դուք խորհրդակցություն եք ապահովում հանրային ձայնի Արտա Գալստյանը կալանավոր է թողնա կալանավոր Համ հեռախոսով, համ ինտերնետով, համ խորհրդակցությունով, այդ ինչ իդեալական պայմաններ են ստեղծված կալանավորի համար։ Բա Վարդան Ղուկասյանը որ կալանավոր էր, ինչի խորհրդակցություն չէր կարող հասկացնել։ Այ քեզի բարդակ։ Դա ասեմ չէ, ինձ չէ վերաբերվում։ Ընդհակառակ ես ասեմ, տես, բա չէ, եղբայր դա Բերդ է։ Նոր նշանակված Նուբարաշեն քերակատարողական հիմնարկի պետի ես վարար կազատ էի, հենց այսօր գիշեր։ Նու դրա համար հենա նստած է, ոչխար բոզի տղեն, անազգանն Նիկոլ Փաշինյան։ Դաման այս վիճակն է։ Դաման էլ նույն Նիկոլի առողջապահության նախարարը, Սկորիատալն Գագիկ Խաչատրյանին։ Սմա խնդրեմ անտվեք շոու ապահովեք։ Արտակ Գալստյանը Բերդում խորհրդակցություն անցկացնեմ ավականու կամ բանը հանրային ձայնի, չգիտեմ, վարչական ապարատի հետ։ Հələ էդի քիչ մի հատ էլ խորհրդակցություն ա ուզում նորից գումարի։ Վարչության անդամներին ա ուզում հավքի խորհրդակցություն անի։ Դուք գրեք խելագար բոզի տղեկ եք, ես չեմ կարող հասկանամ, լավ։ Ես անասեմ եմ Նուբարաշենի Բերդի պետին կազատ է հենց հիմա։ Կասե դեգնա խորհրդակցություն ապահովի, գանդոն։ Եվ առողջապահության նախարարին։ Սկորիատալն գծից հազը տասնյակ քաղաքացիներ մնացել են առանց բուժօգնության։ Ինչա Գագիկ Խաչատրյանը պետք է շոու ապա 150-90 մամուլն էլ էցա գրեմ ոնց որ 250-190-ա հիպերտոնիկ կրիզ բալած Պետք է չնշում նիշտի նոշ Մարդը մեռնը թապրտմա իսուլտի բունավերջ դատավորներ հերու բանից բժշկությունից մարդ չի ասում ես չո Իմիջալոց Սերժ Սարգսյանի օգնականը
կադրերից մեկը Նայիրի Պետրոսյան նշանակվել է Սևծովյան գագաթնաժողովը, տնտեսական հանձնաժողովը, եսիմ ինչի պետ։ Չեմ էլ ուզում դաժե մտնեմ նայեմ։ Նախկիններ, ներկաներ։ Խնդրեմ։ Սերժի կադրին եկալ եղել են դες մենք գնա աշխատի։ Վայ Ղազարյան, խելոք նստել ես։ Քո հերթն էլ հասավ։ Խելագարոտ կարելի է։ Աբազյան, ես քանի որ ավելի քան վստահ եմ, որ MVD-ն տեղում չի, Անդո, մեկ այլ թուղթ գրիչ։ Գրիչ դուրա։ Ինչի՞ չի գրեմ։ Քրիստիկ գրիչ դու Անդոին։ Մի հատ գրիչ վեկա դու Անդոին։ Գրա։ Վարդազարյան Արթուր, Կամիլ Բերետներա ինչ խերը գլոխատեղ, դասակի հրամանատարը։ $4000 կաշառք են ուզել Ջոմարձյան Հայկազը, Կամբատը, եւ Մկրչյան Գևորգը, որը որ եւս այդտեղ որպես դասակաբան վաշտի հրամանատար ինչ խերը գլոխա, նարկաման, որպեսզի ապահովեն վերջինիս նշանակումը Վարդազարյան Արթուրի որպես դասակի հրամանատարից, չգիտեմ, երկրորդ վաշտի հրամանատարի պաշտոնի վրա։ Կա նման տեղեկատվություն։ Գումարած դրան, ուրեմն այդ Կամի Բերետների զորամասը ունի 30 մեքենա գրի, ընդհանուր մոտավորապես։ 30 մեքենա, ուրեմն 30 մեքենաները բաժանված են երկու մասի՝ գիշերային սմեն, ցերեկային սմեն։ Գիշերային մեքենաներից ամսեկան յուրաքանչյուր մեքենայից պահվում է 50 լիտր, ցերեկային մեքենաներից 40 լիտր։ Իտավո ուրեմն օբշի վառելիքից մոտ 1200 լիտր միջինը, տոննա 200 լիտր, Ջոմարձյան Վարդազարյան Արթուր եւ Մկրչյան Գևորգ տոնից ավել իրար մեջ անում են մեջու մեջ, այսինքն վառելիքի յուրացում։ Խնդրի հետ բնականաբար ծանոթ է Վայե Ղազարյանը, բայց երևակայի տեղից յանելա գալի գումար հասնում, դա համար ընթացք չկա։ Գումարած գոյություն ունի Ազարյան Արթուր, նարկաման, դրան մենք անդրադարձել ենք։ Մեր անդրադարձից հետո Ազարյան Արթուրին, ոնց հասկանում եմ ասոբին, տարելա ստուգելա, տեսելա այո, նարկաման, այնտեղ եւ խոտ, եւ նարկոտիկ, եւ այլն, բայց մարդուն չեն ազատել, մարդը շարունակում է աշխատել, թմրամոլ ոստիկան։ Ուրեմն գոյություն ունի պարեկային մեքենա, 108 համարի բորդ, ինքը ջիպ է, Honda ջիպ, վարորդը ոմն Վաչո Տոլի Վաղո։ Ուրեմն ավակը մեքենայի Քյուրջան Պետո։ Այս մեքենան 108 համարի բորդը ծրմա թմրանյութ էր, գիշերային ակումներ, ձիվա, քրեզի եւ այլն։ Մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, որ ոստիկանությունը թաթախված է նարկոտրաֆիկի մեջ եւ պատահական չի, որ Հայաստանի Հանրապետությունը վախտում է նարկոտիկով։ Հակառակ դեպքում չէ լինի, եթե MVD-ն փող չունենար։ MVD-ն ստեղից փող ունի, նորից ենք կնում 108 բորդ։ Վերցնում եք հսկողության տակ եւ մի գեղեցիկով կհամոզվեք իմ ասածների մեջ։ Եթե սրանց մերը չշինվավ, անդո խիստ նկատողություն կես վերջին նախազգուշացումով։ Քանի որ գնաց խոսք բանից, նարկոտիկից, ես ուղղակի սենց մի հատ գաղտնի ինֆորմացիա բացահայտեմ բանկերի հետ կապված խաղամոլության, դրամական շրջանառության չափերը ինչ ահռելի չափերի է հասել խաղամոլությունը։ Օրինակ հիմա իմ մոտ դրած է մի ամբողջ սպիսակ քաղաքներով, ես վերցրեցի ամենափոքր քաղաքը Վայք, որտեղ որ նաև ես աշխատել եմ եւ ծանոթ եմ։ Ուրեմն Վայքում այդ բուկմեկերական գրասենյակներով, խաղերով եւ այլն 2023 թվականին Ստեղ հեսա տարբեր բանկեր են, Ագբա, Արչին եւ այլն, վեկալ են խոսքի օրինակ Ագբան։ Ագբա բանկը տվել է խաղամոլների, այսինքն այդ խաղադրույքների բանի աճ 70%-ից ավել։ Եվ միայն Ագբա բանկով Վայք քաղաք, Վայք շրջանառվել է, այսինքն բանի չափը, դոլարների չափը $600 միլիոն։
Այն արշին մարշին հələ մի կողմ եմ թողում 600 միլիոն դոլար փոքր քաղաք վայք չափերը այսինքն այդտեղ որ հիմա նայում ես փաստորեն խաղում են բոլորը զինվորները, սպաները, ռազմական ոստիկանները, առևտրականները, դրանց ընտանիքի անդամները եւ այլն խաղամոլության չափը դուք նայեք Սա ազգային տրագեդիա է 600 միլիոն դոլարի շրջանառություն է արվել միայն Ագբա բանկով Իսկ կատաստրոֆա է Խաղամոլությունը թմրամոլությունը անգրագիտությունը Պոռնկությունը, կոռուպցիան, մարմնավաճառությունը հասել է այն ամենավերջին գագաթնակետին ու դեռ շարունակում է աճել։ Դեմը տորմուզ անող չկա, աճում է ու աճում է ու աճում է։ Ես չգիտեմ, սրա դեմը ոնց պիտի առնցվի, այս վիճակով մենք անկարող ենք։ Սրա դեմը միայն տոտալ ստալինիզմ Հայաստանում մտցնելով է, ուրիշ ձև գոյություն չունի։ Այսպես կոչված այս դեմոկրատական արժեքները, որին որ ես դեմ չեմ, բայց գոնի այս փուլում իմ երկիրը տանում է կործանման։ Բառիս ամենաբուն իմաստով։ Այս խայտարակ բժշկությունով, որ մտնում ես հիվանդանոց ուղղակի թալանվում ես, անկապ անալիզներով, օրինակ Երևանի հանրապետական մարդուն պետք չի անալիզա որ գրում են։ Նույն անալիզը կրկնում են երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ, ժամերի տարբերությամբ եւ այլն, ասում համատարած։ Ռեկետ թալան, քաղաքացուն շինել են կթուկով, ոնց կարում կթմեն։ Ոնց կարում են։ Օրինակ ազգային ժողովի նախագահի խորհրդական Ահարոն Ներսիսյան ազգային ժողովի նախագահի խորհրդականը օրը 24 ժամ նստած է իր սեփական վարսավերանություն, որը կոչվում է Միշել Նանսենի մեկ հասցեում։ Խնդրեմ, եւս գումարի մի ձև, որը ուղղակի քանի որ Ալեն Սիմոնյանի քիփն է, այդ հիմա կթվում է։ Օրը 24 ժամ այս բոզի տղեն նստած է վարսավերանոցում։ Կնանիքի մազերին է հետևում, ում մազերը ոնց ֆենին, ոնց ներքին, ոնց փչին, ոնց ինք ազգային ժողովի նախագահի խորհրդականն է։ Հիմա ստեղ առաջանում է հարց. Ինչ խորհուրդ է տալի վարսավերանոցի տնօրենը Միշել, ճիշտ է։ Այո, խփում ես Միշել, բերում է վարսավերանոցի ոչ տնօրեն Ահարոն Ներսիսյան։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն, իհարկե ոչ մի խորհուրդ։ Ախպերնա թող փող առնի։ Նորից։ Հետո ասում են փող նեմա։ Մյուս խայտարակությունը Սիսի բոզի տղեն վեկարել է եւ արտոնություն է տվել Ստեփան Գոմցյանին։ Ուր է որոշումը։ Մարդիկ հար են գրեմ, ինչ է գրել, այս եկելա բանով, մյուսո լավ, կանադարնանք մենք սրան հլը, Ուրեմն Երևանի քաղաքապետի որոշում 04 հունվարի 2024 թվական Երևան քաղաքի ավականու 2023 թվականի դեկտեմբերի 26-ի 45-ից որոշման այսինչ կետով եւ այլն հիմք ընդունելով ավտոկայանատեղիների տրանսպորտային միջոց ղեկավարելով տեղաշարժման դժվարություն հաշմանդամություն ունեցող անձի դիմումը Որոշումը կայացել Ստեփան Գոմցյանին տրամադրել անվճար կայանման թույլ տվության կտրոն։ Ես հիմա սա ուղարկում եմ մեր ավականուն, որ հենց միատենանք, այս ինչ հաշվանդամության թուղթ է բերել Ստեփան Գոմցյանը,
Նայում եմ, ասում եմ Ստեփան Գոմցյանն ովի, որ հաշվանդամա երևի ձեռ չունի, ոչ չունի, խեղճ մասնակցել է Արցախյան պատերազմին, մինի վրան տրակել է։ Ես իմ ինչ արե, բացում ենք Ստեփան Գոմցյանի Facebook-յան էջը, խնդրեմ։ Վերտալոտի դեմը պպզած շան հետ։ Սա հաշվանդամա։ Վերտալոտա քշում, բայց ինքը հաշվանդամա եւ Երևանի քաղաքապետարանը որոշել է, որ այս մարդուն պետք է տրամադրել անվճար կայանատեղի։ Ես հեսա վաղը բան կպարզեմ, թե իս ինչի հիման վրա, իս ինչ հաշվանդամությունն է, ոտը տեղ չկա, ձեռը չկա, քյառա, չի տենեմ, ինչ ան, էլի ծանոթ խրամի, մեկը ծանոթով մեկին յա խրամում բեդրելա, կողն ասում է, դու մտոմի մոտ խորհրդական ես, բայց գնա քո մազերը ֆենի։ Այն մեկը այդ բանին այդ հաշվանդամին բանը բերեմ, ասում է թե մտում հաշվանդամ ես, քեզի անվճար կայանատեղի եմ տալը։ Հիմա քանի հատ հաշվանդամ կա, ուրեմն իշքան, ուշադրություն, իշքան անվոտ, անձեռ հաշվանդամություն ունեցող անձին կան, որոնք Երևան քաղաքի բնակիչներ են, հորդորում եմ ձեզ, պարոնայք և տիկնայք, գրավոր դիմում եք Երևանի քաղաքապետ, այս բոզի տղուն, որպեսզի ձեզ տրամադրեն անվճար կայանատեղի իրավունք, այսինքն են, որ կարմիր գծերը կա։ Դուք, ես ուզում եմ տենամ Երևանի քաղաքապետարանը անվոտ, անձը, բարից ամենաբուն իմաստով երկրորդ, առաջի կամ առասարակերորդ կարգի հաշվանդամներին ոնց է մերժելու։ Եթե վայն եկավ տարավ մեկն ու մեկին Երևանի քաղաքապետարանը մերժեց։ Այս Գոմցյանի նման բոլորդ ովքեր ունեք հաշվանդամություն եւ մեքենա, դիմեք եւ ստացեք անվճար կայանման իրավունք լուբոյ տեղ։ Այմաստեղ հետաքրքիր է Ռոբերտ Քոչարյանի ավտոկայանատեղիները գետնանցումի տակ ընդեղելա կա ինչ-որ առավելություն հաշվանդամների համար, բնականաբար ոչ, բայց եկել էին քաղաքապետանի դեմը միտինգ էին անում, ասում էին ոչ թալանին, թալանողները եկի ասում են ոչ թալանին, իսկ սրա հետ կապված մենք կճշտենք, թե ինչ հաշվանդամություն ունի Ստեփան Գոմցյանը, որ կարգի հաշվանդամ է։ Լավ, անցնենք բուն թեմաներին։ Հայաստանի Հանրապետության մինչ բուն թեմային անցնելը հանշել էի մոտս։ Ուրեմն Արգիշտ Քյարամյանը, բայց սա մի քիչ ավելի ռոմանտիկա պետք։ Ես ուզում եմ այսօր Արգիշտին լավություն անեմ։ Ուրեմն Արգիշտ Քյարամյանը, Ազատը և Քաջազնունին, Աննա Վարդապետյան։ Ես որոշել եմ այս երեքին ուղարկել գյոթի Երևան քաղաքի դատախազի տուն, Ռաֆոյի, Ազատը կծսնի Երևան քաղաքի դատախազի, Քաջազնունին կծսնի Դոխոյանին, իսկ Արգիշտը, որովհետև ես քանի տարի խնդրում եմ, ցանկանում եմ ծսնել հաճելի մարդուն, հաճելի մարդ։ Այս գեղեցիկ Իգոր Նիկոլաևի երաժշտության տակ, ալեվոս եմ սիրեմ ռոմանտիկալ, վերակենում հաճելի մարդը, Երևան քաղաքի դատախազի և Դոխոյանի հետ միասին, գնում եք իմ հանգստյան սենյակ, վիպիմ Զալուբով երաժշտության տակ, Արգիշտին Քրիստիկ կոնյակ, Մարցինի, Blue Label, սառույցները մեջը լցած, զոնտիկը վրեն դրած, լիկյորով, կոնֆետով, ֆրանսիական շոկոլադ, կողերը դրած, դու էր համապատասխան արտաքինով բմբուլները հակած, մտնում ես սենյակ և հյուրա, որպեսզի Արգիշտս կոնյակը խմի, հաճելի մարդում ծսցնի,
Վիսկի բաժակը սառուցը մեջը լծած սիգարներ ձերը խփի քթին, ասի վիպեմ զալուբով, բոզի տաղա, գլը, այս երկի տակ, վերկաս, գնա, դավայ, ապա, արգիշտ, սիգարի մուխը քաշում ես, փչում ես ուղիղ, հաճելի մարդու քիթու բենին, են մոխին էլ որ կմնա վրե, չէ, գործողությունը գլը նանելու ժամանակ հանգց մարդով խփում ես, որ թապի ճակատին, վիսկի խմես, ոտերդ բացած, լրիվ չպչգլա, Քրիստիկ, բոտոսը վեկալում ենք, հանապատասխան կեցվածքով, հանապատասխան շարժումներով, տոնիկ, կլոնիկ, ուսերը բարձր, հետո կտուս կցավ, դեմն առաջ, բալկոնը հետը, գնացինք առաջ, նայ ռուզիկ, Օրոր շորոր, պոդիմի վրա ոնց են քայլում, ցույց տուր, ոտերը ութաձև, անդետալներս, Не надо лишних слов, ծսր արգիշտ, այսօր ես քեզ տանում եմ գյոթի, մյուս հաղորդմանը կծսնի ձեր նավարին։ Շեցին ջերը, մի հատ բարձր ես պահը։ Լսը մեզ անավարդապեց, հա։ Պրոֆեսոնալ ծսնողներ, էլեկտրաշոկով ազատը ծսնեմա բանին, Երևանի դատախազին։ Վզից ծսերա, վզից։ Նայ սովորի։ Տաղամ։ Всё. Блестят глаза, ба, гла, топол. Քրիստիկը խզգնայլա, քրիստիկ դու էլ միացի, հել միած վրա, բաց է տանտ է պուպուլիկը հանի վերև, հետ իշ տողնցի կեսա կյավ չէ, հել հետ էլից սրա, իշպես միշտ, յոժիկով թրխի դու բենին, սո, պագի է դուրը, չեմ ուզում նսեմ, չապ, մեկ հել եք մարդ, ուրա, ընգեր Նիկոլ, մենք ստեղ ունենք բողոք նաև տաշիր պիցայի հետ կապված աշխատավարձերին։ Լավ, եկեք միած այս թեման էլ բարձրաձայնենք, մենք վաղը անպայմանը կզանգարենք։ Ուրեմն Սամվել Կարապետյան, դու ունես շուրջ 900 աշխատող տաշիր պիցայանոցների ցանցում։ Ուրեմն քո աշխատողները աշխատում են, ժողովրդին աշխատացնում ես 15 ժամ, որը որ աշխատանքային օրենսդրության կոպիտ խախտում է։ Դրա դիմաց օրեկան վարձատրելով 6500 դրամ, որից 500 դրամը չի վճարվում, պահվում է, ասում է, որ արձակուրդ է գնում, էդի ձեր արձակուրդայինն է, ևս աբսուրդի ժանրից։ 15 ժամ աշխատացնելով, դուք, ինգեր տաշիր սամո, տալիս եք ընդամենը 300 դրամ հավելավճար սննդի փող, ուտելիք։ Հիմա ես ուզում եմ, ես հետաքրքրվա, ինչ արժե մի հատ պիցայի կտորը, քո մոտ 490 դրամ, այսինքն քո տված 300 դրամով, քո աշխատողը չի կարող անգամ առնի պիցա, մի հատիկ։ Հիմա գոյություն ունի առողջապահության նախարարությունում, աշխատանքի վերահսկման վարչություն, չգիտեմ հիմա դա ոնց է կոչվում, որը որ պիտի հսկողություն իրականացնի, թե ինչպես է գործատուն աշխատացնում իր բանվորներին, պատճառողներին, առևտրականներին եւ այլն։ 15 ժամ աշխատացնելը դա հակասում է Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսդրությանը, Աննա Վարդապետյան։ Այսինքն տաշիր սամոյի օբյեկտը, որի տնօրենն է Վաղինակ Ղազարյանը, իրականացնում է շատ լուրջ հանցագործություն։ Ամեն օր 15 ժամով մարդկանց աշխատացնելով, վճարելով 6000 դրամ, պերերի, այս մարդը աշխատում է սննդի օբյեկտում, բայց պերերը պիտի բերի իր հետ։ Կամ անես 300 դրամը, չգիտեմ, այդ 300 դրամով ինչ պիտի առնես, ես չգիտեմ։ Մի հատ պուճուր պիցայի կտոր սնվի ու 15 ժամ վազինդե։ Վաղը ես ոնց հասկացա կլինի Երևանն է խոսում ծրագիրը եւ ես վաղը կփորձեմ մենք անպայման կզանգահարենք տաշիր պիցայի ցանց։ Կոնկրետ պատասխան ստանալու քո
ներկայացուցությունից եւ անունը դնել, որ դուք բարերարեք, ես ասում եմ, չէ, իշքան մարդասպան, հանցագործ, այսինքն ձեր բարերարությունը ընկեր միլիարդեր Սամվել Կարապետյան, որը որ դուք անում եք, համերգներ եք կազմակերպում, Ռոզա Ծառուկյան եք հանում կայնացնում, զալ եք վարձում եւ այլն, ահա այսենց բանվոր դասակարգի քրտինքը լափելով եք անում, բանվոր դասակարգին շահագործելով ստրկատիրական հասարակարգ ֆեոդալիզմ ներմուծելով դրա հաշվին եք դուք հարստացել, դրա հաշվին եք այդ համերգները կազմակերպում, այդ թանկանոց $7,000 գալստուկը կապում, հելնում կայնում բեմի վրա խոսում, իբր թե դուք բարերար եք, դուք բարերար չեք, դուք բոլորդ հանցագործներ եք, դու Grand Tobacco, Grand Candy, այն ինչ է, այս Multi Group, Multi Xer եւ այլն, բոլորդ շահագործելով բանվոր դասակարգին, քանի որ մենք չունենք աշխատանքային օրենսդրություն, խելքը գլխին պետություն գոյություն որ ասի, ու դու ժամից ավել դու ինչ իրավունք ունես մատուցող բանացնես, այ Գանդոն Վաղինակ Ղազարյան։ Վաղինակ Ղազարյանի կնիգը 15 ժամ տունը գործանում, հա? Չէ։ Ու այսքանից հետո ես հուսամ, որ Տաշիր պիցայի այդ 900 հոգի աշխատողը, հարգելի աշխատողներ, ես հասկանում եմ, որ դուք ստիպված եք։ Ես հասկանում եմ, որ աշխատատեղ չկա։ Ես հասկանում եմ, որ սա ճարահացյալ քայլ է։ Բայց ես հիմա դիմում եմ ձեզ, որ սթափվեք եւ երբ որ հայտարարվում է ընտրություն եւ այլն, անպայման գնալ ընտրության եւ ձեր ձայնը տալ Վարդան Ղուկասյանին։ Որովհետև միայն ես եմ ձեզ խոստանում, որ նման բաները չի կրկնվի, տեղի չի ունենա։ Grand Tobacco-ի աշխատողը իրավունք չունի բաց տեսքով առանց համապատասխան փակ հանդերձանքի, հակաճառագայթային, հակաթունավորման եւ այլն աշխատել թութունի ցեխում ու թութուն չորացնի։ Այն սպիտակ խալատը սուտի, որ հագցնում են, մի հատ էլ ձեռնոց տան թե չտան գցում են թութունի ցեխ ու 3-2 տարի հետո կանայք արգանդի ռակ, կրծքի ռակ, չգիտեմ ինչ ռակ, տուբերկուլոզ, թոքի ռակ, գնում են։ Այդտենց իրավունք չկա։ Պիտի մարդը աշխատի սկաֆանդրով փակ, կիսլարոդը սկաֆանդրից մտնի ներս։ Ինքն էլ համապատասխան ձեռնոցներով, ռեզինից, հաստ ձեռնոցներով։ Ու հետի պիտի ապահովի գործատուն։ Եթե դու այդ հանդերձանքը չունես, Grand Tobacco-ի արտադրանքը կանգ է առնում։ Գումանած պիտի ստուգվի ինչա լցում այդ սիգարետի մեջ, են որ ծախամա խեժես կան, քակես կան, ցերես կան, տերես կան, բերցնում եմ այս կար տես բան մեջը, թե չէ, չկա всё փակվավ։ Տաշիր պիցա դրած մարդկանց աշխատացնում ես նեգրի նման 15 ժամ։ Ինչ իրավունք ունես, всё փակվավ։ Գնաց 6 ամիս, 8 ամիս չաշխատելու։ Ինչ տուգանք։ Այս մարդկանց համար տուգանքը մի միլիոնա կվճարի Էլնոյից նույն բոզդողությունը պիտի անի։ Հավելավճար չկա, գիշերային ժամ չկա, այն չկա, եւ այլն, մարդը պիտի աշխատի 48 ժամ շաբաթական, վերջ։ Ինչքան էլ ինքը ցանկանա ոռովել ռում գցի, 48 ժամից ավել չի կարող, բրծավ։ Գրանցված աշխատողը։ Աշխատասել ես աշխատողին 15 ժամ, վերջացավ օբյեկտը փակվավ 6 ամիս։ Բիզնես գործունեություն չի ծավալում, վերջացավ։ Դա առաջի տուգանքը կլինի։ Երկրորդ անգամ вообще փակվում է այդ տոճկեն։ Հելտենամ դրանից հետո 8 ժամը խփեց, բանը ծնգամա, սոխալատը հանեց, սինի շպրտամա մի կոմ այդ հմա, բրծավ ասում են, սիկտի դուրս արի տարածքից։ Դուրա գալի, դուրս չի գալի, շատ-շատերին, այսպիսին պիտի լինի։ Կամ էլ նոմա տոտալ օրենքի դիկտատուրա, կամ երկիր կորշելու իրավունք չունի այլևս, վերջացա։ Եվրոպա դու կարաս մարդու մի ժամ ավել աշխատացնեն, բռնեն կպցնեն։ Բարերարություն են անում։ Ում հաշվին բանվորի։ Խնդրեմ գրում են, պարոն Ղուկասյան, Տաշիր պիցայում կասիրներս դաչին պակաս են ուղարկում մատուցողի հետ։
Տաշիր պիցայում հաշիվը քարտով չեն ընդունում, քանի որ չայևոր չեն կարող ստանան։ Բարդակ։ Էս էլ վերադիր, բայց ճիշտ անեմ մատուցողը։ Որտեվ 6000 դրամով 500 դրամները խես պահն։ Դու արձակուրդային դեպը պարտավոր ես առանձին վճարել։ Աշխատողի փողից ինչի ես պահում։ Կանադառնանք վաղը։ Վերադառնում ենք Նիկոլ Փաշինյանի սկսած քաղաքական ինչ են ասում դրան, քարոզարշավին։ Այն որ ընկեր Նիկոլը սկսել է լուր, սուսուփուս, քարոզարշավ իրականացնել, դա ակնհայտ է։ Ես չգիտեմ խի է իրականացնում, ամենայն հավանականությամբ երևի նախապատրաստում արտահերթ ընտրությունների քաշ գիտակցելով, որ 25 թվին է 26-ին չգիտեմ, պարլամենտական ընտրությունը ինքը կործանարար լինելու քաղաքացիական պայմանագրի համար։ Դրա համար սկսել է հիմիկվանից, ինչ անում, ընկել է դպրոցներով, ընկել է Էժմիածին քաղաքով մեկ բան աստուգում, Զիբիլի ամանները, Զիբիլի ամանը ոնց է փակվում, Զիբիլի ամանը ոնց է բացվում, դուշ քանդում տալիս է նախարարին, Ժաննային, ասում է տեսեսի քանիսով են արել, վիշլ կեկնապոկը, բանը բասկետբոլի շիտ եւ այլն։ Ուրեմն ընկեր Փաշինյան, ես հասկանում եմ, որ քո PR մենեջերները շատ վատն են, դու էլ երևի դեղերի ազդեցության տակ ես, սոված ծարավ, այնոնե գնացին ինչ էր ուտում, քրչիկ, փողոցի մեջտեղը կայն է ախրանայով, ժողովրդով, կամերաների դեմը քրչիկ էր ծսցնում։ Ուրեմն երբ որ դու գալիս ես տենում ես, եսա եւի բանն ա տեսել Լուկաշենկոին, Էդի լավ բան է, որ որոշել ես նմանակել տարբեր երկրների նախագահների գործողություններին, բայց Լուկաշենկոն երբ որ գալի մտնում է կովի, ասեն բանը ֆերմա, ուտենում է կովը ցեխոտա, կեղտ ուտեն, վատ են հագնված, տեստեն եւ այլն, հենց տեղում տվյալ պատասխանատուի ձեռը կանդալները գցում տանում են եւ տանում են անվերադարձ, չեն տանում, հետո բաց թողում։ Դու գալի մտնում ես, տենում ես վիշիլկեքը տեղում չի, այսինքն քաշում ես բմփոկվում են։ Պոլը, պատերը, ֆիսկու դալիճի զալը դուրը շուշիցա, դեղ բաղնիկ զուգարան ես նայում, դուշևո ես նայում, ակնհայտ դու տենում ես անվորակ շինարարություն, շատ անվորակ։ Բայց հետարքիր է, այդ նույն շինարարին, այդ նույն անձանց ովքեր որ ստորագրել են, թույլ են տվել, որ այո, պետք է հանձնել, ինչի տեղում չես ասում կալանավորեք տարեք։ Հա? Այդ հատրոնը, այդ դու եկա վարչապետ մարդ, բոզի տղա, դու գնացել ես ասում ես Զիբիլի աման ես նայում։ Կամ մտնում ես փակ շենք, փակ տարած, գլխի վերևը ծածկա, այդ մանդալին ծախողի գլխակը վրա դրած, ես բերեցի հաղորդման սկզբում, բերեցի Շանսիրտը ֆիլմի հատվածը, մի հատ դասական ուսումնասիրի, կլասիկա ուսումնասիրի, նայ տեսեք ինչի հետ կարելի է համատել այս կարգի բոզի տղություն։ Այն Չախոյանը մեռավ, պատրվավ, քրքրվավ, ծակրտվավ, թիքա, դիլիմ, կոսպանդա սևելավ, մուրազա փորելավ, գյորնա փշտիկա եղե, հելե ընկելա սրանց հետևից, ամեն օր մի բան այդ մարդը դնում է եթեր, ասֆալտ, բետոն, փողոց, ինչ է սանունը, բորձուր, չգիտեմ դուրը լուսամուտ, սախ գրփոցի, չրփոցի, ծծնոցի։ Էնիա բլոգեր ազատ մարդ հասկանում ենք։ Հիմա ես ուզում հասկանամ դու էլ ես տպավորվել Չախոյանի գործողություններով, այն Արթուր ոնց որ աղջի, Արթուր։ Ոչ իմ դրանց այդ նույն բանն ես անում, ինչ որ այդտեղ են անում, ճիկուտով բաներ կանդամ, բորձուր եւ նույնն դու ես անում։ Դու վարչապետ ես։ Այ բոզի տղա, դու ընդդիմադիր падգամավոր չես։ Դու հենց այդ ընդդիմադիր падգամավորի կերպարից դուրս չես եկել։ Հիմա գնացիր վիշիլկեն պոգվավ, են եղավ, մարսպետը ազատամ եւ ազատելուց հետո քերական գործը ուրա, շինարարը խի չի կալանավորվում։ Падրյատչիկը, ով է այդ падրյատչիկը, հայրեն է չգիտեմ ով է, այդ բոզի տղեն, ով է, արդեն պիտի կալանավորված լիներ։ Դուշևո, մտելա դուշևո, կաչի ասած, դուշը վեկալն բացում ասում տեսեք սա ինչ։ Բա ինչի մենակ դուշևոյի դուշը, բա դուշևոյի ունիտազները,
որ զուգարանի մեջ կապիկի նման թռնում է իր դեսից դեն։ Այդ կրանտները, որ ֆրցնում էր, բայց ջուրն ուր էր, ջուրն ուրա, կրանտը կա, ջուրը չկա, կապալարու, հա, գրին մարդիկ, ով ա եղե, բա մնացածը, թե այդ դուշի վրա դու ղզղնար, երկար է, չնայած կրանտ էլա երկար, իսում ասկան դուշի ինչի վրա ղզղնար, բոզի տղա, այդ քո շրջագայությունների փոխարեն, կան շեն Արթուր Շախոյանին, ասա տղա ջան, կնա նկարիդի, դու էլ նստի նայի, գրգի գլխավոր դատախազի, ասա տիկին Վարդապետյան, ինչ Վարդան Ղուկասյանի ջահելներին եք դադում, խնդրեմ, 8 ամիսա նստած են, ինչի ամայն այդ մարդիկ նստած, ես չգիտեմ, զբաղվեք, եկավ արեց զիբիլա նայեմ, թե էժմիածին քաղաքի զիբիլի ամանները ոնց են, այլ խնդիր չկա, բան ասկսելի, քաոզար շավանım, ինքն իանով, տեսեք գնաց վիշիլ կապոկեց, դուշևո մտավ, դուշը քանդեց տվեց Ժաննա Դարկի ձեռը, ասես տալ կողի Պետրոսի ворը, նadzorный օրգանա դարե, ղախպի տղեն, ինչ ա ուզում անի, ինչով ա ուզում ես ժողովրդիների դնի էշիտեր, ես չգիտեմ, մտով տեսեք ես աշխատում եմ, Ռոբերտ Քոչարյանը 3 միլիոն դոլար կաշարկով դու ես գործը հարուցե, վեկալակ ոչ դատիկ, ոչ բանալիկ, ոչ, տեսել մեկ չհասկացանք, վեկալելա, թե չի վեկալե, սո վաղամուսան ժամկետ հաջողություն, ոչ է 3 միլիոնը հետ տվեց, մարդ 3 միլիոն դոլար վեկալելա, չէ, հալի մի հատ էլ իա բոզի տեղեքը գալն բորում են, ոչ թալանին, Իմ դեմ, ով տրի, ով է թա առողջալան, ձեր հարուցած քրական գործերն են, հելերը դուշևոյան նայեմ, ուզում եմ դիմեմ հանրային ձայն կուսակցության բոլոր անդամներին, ովքեր որ արդեն մի տարուց ավելա կուսակցական են, այսինքն մտել են հանրային ձայն կուսակցության շարքերը։ Ինչպես նաև ուզում եմ դիմեմ այն անձանց, ովքեր ինձ սիստեմատիկաբար գրում էին, որ պարոն Ղուկասյան, ուզում ենք անդամագրվել հանրային ձայն կուսակցությանը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քաղաքացիներ, ամսի 19-ին, հունվարի 19-ին, Մարիոտ հյուրանոցի Տիգրան Մեծ դալիճում ես հրավիրում եմ համագումար, հանրային ձայն կուսակցության համագումար։ Համագումարին հրավիրում եմ նաև լրագրողներին և մի շարք այլ հասարակական կազմակերպության անդամներին։ Համագումարը սկսվելու է ժամը 18:00-ից։ Մինչ համագումարը լինելու է հաճելի անակնկալ մեր հանրային ձայն կուսակցության կամ առասարակ Վարդան Ղուկասյանի այսպես ասած հետևորդների, հեռուստադիտողների, այն անձանց, ովքեր որ հետաքրքրված են Վարդան Ղուկասյանի անձով։ Տեղի կունենա գրքի շնորհանդեսը։ Ժամը առանձին ես կհայտարարեմ, ժամը քանիսին է լինելու գրքի շնորհանդեսը։ Իսկ համագումարը սկսվելու է ժամը 18:00-ից, ամսի հունվարի 19-ին ժամը 18:00-ին։ Նախորդ համագումարի բոլոր մասնակիցներին ես հրավիրում եմ, ներկայությունը բոլորի պարտադիր է, անձը հաստատող փաստաթղթով, այսինքն կուսակցականների, անձը հաստատող փաստաթղթով գալ ամսի 19-ին Մարիոտ հյուրանոց Տիգրան Մեծ դահլիճ։ Մուտքն կրկնում եմ անձը հաստատող փաստաթղթերով։ Համագումարը մենք 2023 թվականի ընթացքում ձեզ հետ միասին չենք հանդիպել։ Կհանդիպենք այդ օրը։ Սա շատ կարևոր համագումար է։ Համագումար, որի ժամանակ ես վերանայելու եմ նաև վարչության խորհրդի կազմը։
որը ենթակա է փոփոխման։ Նախապես ուզում եմ հայտարարել, որ այս համագումարից բացի այլ համագումար չկա, եւ կուսակցության միակ համագումարը սա է։ Մնացած տարբեր հանրային ձայն, չգիտեմ ես ինչ, լիքը այդպիսի կամ իմ նկարով, կամ Արտակ Գալստյանի լուսանկարով, ինչևիցե որ լինի, հայտարարություններ կապված այս կամ այն համագումարների հետ գոյություն չունի, դաժե ժողովների եւ վեհաժողովների։ Վարդան Ղուկասյանն է ստեղծել հանրային ձայն կուսակցությունը, այո, մի շարք մարդկանց հետ միասին։ Քանի որ երբ կար հանրային ձայն հաղորդաշարը, հանրային ձայն կուսակցությունը չկար, կար հայոց հայրենիք, որով որ մենք գնացինք ընտրությունների։ Հետո ստեղծվեց առանձին այս կուսակցությունը Վարդան Ղուկասյանի դաբրոյով, որովհետև ես տեսնում եմ, որ կուսակցության հետ կապված տարբեր խոսակցություններ են տեղի ունենում, ինչ-որ տարբեր մարդիկ ասում են, այս կուսակցությունը իմն է, սրանն է, նրանն է եւ հանրային ձայն կուսակցությունը ոչ մեկինը չէ։ Չկա Վարդան Ղուկասյան, հենց հիմա ես գնամ ենքում ֆակտը խփից ընկնեմ մեռնեմ, հանրային ձայն կուսակցությունը կգնա պատմության աղբանոցը։ Ոնց որ ասես առանց Գագիկ Ծառուկյան Բարգավաճ Հայաստան, կլինի, չի լինի։ Առանց Սերժ Սարգսյան հանրապետական կուսակցություն, Գալու Սահակյանը Օղոլմածիկ հանրապետական կուսակցության նախագահն էր, բայց ով էր, կար Սերժ Սարգսյան։ Առանց Ռոբերտ Քոչարյան ՀՀ կուսակցությունը, առանց Ժիրինովսկու LDPR։ Եվ որոշակի մարդիկ, որոնք որ չգիտեմ, հույսեր են փայփայում եւ այլն, որ առանց Վարդան Ղուկասյան կարող լինի հանրային ձայն, ես վստահեցնում եմ, որ ձեր մուրազը ձեր փորը պիտի մնա, առանց Վարդան Ղուկասյան չի լինի հանրային ձայն։ Առանց Արտակ Գալստյան, Պողոս Պողոսյան, չգիտեմ, դելով կա, հանրային ձայն կլինի, բայց առանց Վարդան Ղուկասյան ոչ։ Ուստի դրա համար ես դիմում եմ մեր կուսակցության գործող բոլոր անդամներին, որ ձեր ներկայությունը պարտադիր է այդ օրը կուսակցական ժողովի։ Կարող է գալ 610, 620, հասկանում եմ աշխատանքի հետ կապված, մի փոքր ուշացումով կարող է գալ, իդոգում պիտի լինեք։ Եվ այն մարդիկ, ովքեր որ նոր ցանկանում են անդամագրվել հանրային ձայն կուսակցությանը, այդ անձինք եւս կարող են գալ անդամագրվել այդ օրը ամսի 19-ին ժամը 18:00-ին։ Անդամագրվող անձինք, ովքեր որ նոր են ուզում անդամագրվել, կարող են գալ մի փոքր ավելի շուտ։ Որպեսզի այնտեղ նստած տղաները եւ աղջիկները ձեր դիմումը ընդունեն հանրային ձայն կուսակցություն մտնելու խնդրանքով։ Ինչպես նաև ուզում եմ խոսել գրքի վաճառքի հետ կապված, ինչպես գիտեք, տեղադրված է արդեն հայտարարությունը, որ սկսվել է նախնական վաճառքը։ Հիմիկվանից հայտարարեմ, որ ինտերնետով պատվիրված, այսինքն դեռ ընդունում են պատվերներ միայն Հայաստանի Հանրապետության տարածքում, Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, այդ երկրների համար առանձին կտեղադրվի հայտարարություն։ Գրքի նախնական վաճառքը սկսված է միայն այս պայդրությամբ Հայաստանի Հանրապետության տարածքով եւ ամսի 19-ից շուտ ոչ մեկ գիրք չի ստանալու։ Գիրքը կառաքվի ամսի 19-ից հետո, բայց ես որքանով արդեն տեղեկացված եմ, մենք ստացել ենք արդեն այս պայդրությամբ 50-ից ավել հայտ, այսինքն վաճառք է տեղի ունեցել, 50-ից ավել մարդ արդեն ցանկացել է ձեռք բերի ամենափնտրված շահանցագործը գիրքը։ Նորից եմ կրկնում, գիրքը միայն ինտերնետ վաճառքով, դրսի ժողովրդի համար մի քանի օրից կտեղադրվի առանձին հաշվի համարը ձևը ոճը թե ոնց է դա լինելու, իսկ Հայաստանի Հանրապետության բնակիչների համար նախնական վաճառքը սկսված է։ Գիրքը կմատակարարվի գնորդին հունվարի 19-ից հետո։ Ես ընդհանրապես կարող եմ ասել, որ մեր հայրենակիցները կարող են շտապել, որովհետև գրքի քանակը սահմանափակ է, գինը մատչելի է, գնի մեջ մտնում է նաև առաքման ծախսը,
5500 դրամ Հայաստանի Հանրապետության համար, դրսի համար, ինչքան գիտեմ, մինչև 10000, նայած որ երկիր եւ այլն, որի մեջ մտնում է առաքումը։ Այնպես որ քանակը սահմանափակ է եւ եւս մեկ անգամ ուզում եմ դիմեմ քերակատարողական հիմնարկի ղեկավարությանը, որ քերակատարողական հիմնարկը դա ժողով նիստ կոլեգիա անցկացնելու վայր չէ։ Եվ Նոբարաշեն քերակատարողական հիմնարկի պետին ես չգիտեմ, ես բան կազատ էի, իսկ եթե ոչ ուրեմն հասկացեք, որ տղա ջան, դու ես ինչ ես անում։ Ինչի իմ մյուս այն երիտասարդները, որոնք որ փդում են բերթերում, չունեն հեռախոս։ Դաժե սովորական հեռախոս չունեն, ես կապի մեջ չեմ այդ տղաների հետ։ Եվ ոչ մեկ կապի մեջ չի։ Իսկ մարդիկ ինտերնետով հայտարարություն են դնում, բան են դնում, ժողովը արվե հանրային ձայնի, որոշել ենք ոնց գնանք ազգային ժողովի ընտրությունների։ Ես 10000 անգամ հայտարարել եմ, որ հանրային ձայն կուսակցության առաջին համարը, այսինքն նավ ասենց ասեմ, վարչապետի տեխնացուն Արտակ Գալստյանը չի կարող լինել։ Նորից եմ ասում, չի կարող լինել։ Այս պայդրությամբ չեմ ուզում մանրանալ, բացատրել, հիմնավորել, ինչու ոնց եւ այլն։ Իսկ ես առաջի համարը չեմ, Արտակ Գալստյանը ոնց ալեմ առաջին համարը։ Եվ մի հատ էլ նստում հայտարարություն են տպում առանց իմի գիտության, որ եղել է ժողով։ Բա շատ ներողություն, այդ առանց ինձ ժողով եք անում։ Ես խոմ ձեր համար Նիկոլ Փաշինյանը չեմ, որ դուք իմ թիկունքում ժողովան եք բերթում։ Դե գնացեք ժողով արեք։ Պարզա։ Եվ նորից եմ կրկնում, սիրելի կուսակիցներ, բոլորիդ ներկայությունը պարտադիր է այդ օրը ժողովին։ Ամսի 19-ին Մարիոթ հյուրանոց ժամը 18:00-ին։ Այլ համագումար, այլ նիստ, այլ վայրում չկա եւ չի կարող լինել։ Ժողովը գումարում եմ ես վարչության կազմի հետ միասին։ Այսօր այսքանը, շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։